Alan Biz. Հաղորդակցության արվեստը ցանցային մարքեթինգում։ Եթե դու մտածում ես նոր աշխատանքի մասին կամ աշխատում ես ուղիղ վաճառքի բնագավառում կամ ցանցային մարքեթինգում, ապա այս գիրքը քո լավագույն օգնականը կլինի հաջողության հասնելու համար։ Ցավոք, Ռուսաստանում ցանցային մարքեթինգ տերմինը մինչ այժմ բացական է որակվում մի շարք կազմակերպությունների պատճառով, որոնք բիզնեսը զարգացրել են ոչ ճիշտ մոտեցմամբ եւ առանց էթիկայի նորմերը պահպանելու։ Իրականում ցանցի սկզբունքով ստեղծված կազմակերպությունները արդեն մի քանի տասնամյակ հաջողությամբ զարգանում ու աճում են զարգացած երկրներում։ Այսօր ամբողջ աշխարհում հաշվվում է այդպիսի 3000 կազմակերպություն, նրանց ընդհանուր շրջանառությունը կազմում է մոտ 100 միլիարդ դոլար։ Տնտեսագիտության եւ բիզնեսի ոլորտի բազմաթիվ փորձագետների կարծիքով ապագան ցանցային կազմակերպություններինն է։ Ալան Պիզը, որը յզիկ Տիլադվիժենի աշխարհահռչակ գրքի հեղինակն է, հաղորդակցության ոլորտի լավագույն մասնագետը, կսովորեցնի լավագույն էֆեկտիվ հնարքներ ցանցային մարքեթինգում, որոնք կօգնեն ձեզ զգալի ավելացնել ձեր եկամուտը։ Դուք նաև կիմանաք, թե ինչպես կարդալ զրուցակցի մտքերը իրիսկ ժեստերի միջոցով եւ օգտագործել առանց բարերի մարդկանց հետ շփման սեփական ազդակները։ Բանակցությունների ժամանակ հաջողությունը զարգացնելու համար ինչպես լավ տպավորություն թողնել, զրույցից անցնել աշխատանքի տեղավորվելուն եւ անել հոյակապ պրեզենտացիա։ Լյուկն ու Միան։ Շինարար Լյուկը որոշեց հասնել ֆինանսական անկախության։ Նրա կինը Միան հաշվապահ էր։ Հաճախորդները նրան պաշտում էին։ Մի անգամ նրանց հարևան Մարտինը ամուսիններին հրավիրեց հանդիպման, ծանոթացնելու հետաքրքիր գործնական առաջարկի հետ։ Մարտինն ամբողջությամբ նրանց չլուսաբանեց հանդիպման մանրամասները, այդ պատճառով էլ նրանք որոշեցին ընդունել հրավերը։ Մի կողմից էլ կծանոթանային նոր հարևանի հետ։ Գալով հանդիպման, նրանք չէին հավատում իրենց տեսածին ու լսածին։ Նրանք ծանոթացան ցանցային մարքեթինգի պլանի հետ, որը նրանց թույլ կտար հասնելու ֆինանսական անկախության, գերազանցելով իրենց ամենաանվախ սպասումները։ Լյուկն ու Միան մի քանի օր միայն քննարկում էին այդ թեման։ Նրանք որոշեցին փորձել, որովհետև ցանկացածը, ով ծանոթանում էր պլանին, անպայման կուզենա միանալ։ Բայց ամեն ինչ այնքան էլ հեշտ չէր, ինչպես թվում էր իրենց։ Բոլորը չէ, որ ընդունեցին այնպիսի էնտուզիազմով, ինչպես իրենք, նույնիսկ մի քանիսը լսել անգամ չուզեցին։ Ամուսինների ամենամտերիմ մարդիկ նույնիսկ հանդիպման չեկան։ Չնայած այդ ամենին, ամուսիններին հաջողվեց կառուցել իրենց հիմնավոր բիզնեսը։ Սակայն այն զարգանում էր ոչ այնպես արագ, ինչպես իրենք էին ուզում։ «Դու միայն պատկերացրու», ասաց Լյուկը, «ինչ կլիներ, եթե մարդիկ մեզ պատմեին, թե ինչու էին նրանք միանում ցանցային մարքեթինգի համակարգին, այդ ժամանակ մենք կարիք չէինք ունենա համոզելու նրանց»։ Այ եթե ամեն ինչ լիներ հենց այդպես, եւ այսպես գուցե լիներ։ Ես այս գիրքը գրեցի, որ դուք իմանաք այդ մասին։ Ցանցային մարքեթինգի հետ կապված ամենամեծ վախն այն է, որ հաջողության հասնելու համար անհրաժեշտ են վաճառքի հմտություններ։ Ես ձեզ կպատմեմ մի պար սիստեմի մասին, որը թույլ կտա համեմատաբար հեշտությամբ ընդգրկել նոր անդամներ ցանցի մեջ։ Այստեղ չկան տրյուկներ, այլ հնարքներ եւ սկզբունքներ, որոնք ապացուցել են իրենց արդյունավետությունը եւ որոնցից դուք կարող եք օգտվել։ Ինչու ես գրեցի այս գիրքը։ Առաջին անգամ, երբ ես ծանոթացա ցանցային մարքեթինգի հետ 1980 թվականին, ես ապշած էի այն բանից, որ գոյություն ունի այսպիսի սիստեմ՝ ահռելի հնարավորություններով։ Այն հասարակ է, օրինական է, հոգնեցնող չէ եւ միայն ու ժամանակ տալիս է մեծ եկամուտներ։ Ցանցային մարքեթինգը արագ հարստանալու սխեմա չէ, այն սիստեմ է, որը թույլ է տալիս հարուստ դառնալ։ 10 տարվա ընթացքում ես զբաղվել եմ հաղորդակցության մեթոդների եւ վաճառքի տեխնիկաների հայտնագործմամբ ու զարգացմամբ, որոնք թույլ են տալիս հերթականորեն մեծացնել եկամուտները եւ մարդկանց դարձնել միլիոնատեր։ Ես մտածեցի, եթե ես կարողանամ օգտագործել այս հնարքները ցանցային մարքեթինգի մեջ, ապա արդյունքները կարող են հիանալի լինել։ Այս գիրքը դարձավ երկար տարիների հարմարվելու, փոփոխությունների, փորձությունների եւ ցանցային մարքեթինգի պրակտիկայում նկարագրած հնարքներին դիմելու արդյունքը։ Ես կպատմեմ ձեզ հասարակ եւ հարմար հնարքների մասին, որոնք ձեզ կտանեն դեպի հաջողություն։ Այդ ճանապարհով անցնում են հազարավոր մարդիկ, ինչպիսին դուք եք։ Այս մեթոդի ամենահիանալի մասն այն է, որ ձեզ պետք չէ փոխվել, հրաժարվել այն ամենից, ինչը դուք արդեն գիտեք։
ծախսեց 2 ժամ սովորելու համար եւ մի քիչ էլ պրակտիկա ձեռք բերեք եւ այդ ժամ ձեր բիզնեսը կհասնի այնպիսի բարձունքների, որոնց մասին դուք չեք էլ երազի։ Խոստում։ Իմ սիստեմի հիմքում ընկած է խոստումը։ Բավականին քաչ խոստում, այդպես չէ, բայց սա երկկողմանի երթևեկելի ճանապարհ է։ Ես ուզում եմ ձեզնից էլ խոստում լսել։ Դուք պետք է խոստանաք ինձ զբաղվել, զբաղվել ու էլի զբաղվել։ Դուք պետք է կրկնեք նկարագրված հնարքները, եթե նույնիսկ ձեզ քնից արթնացնեն ու հարցնեն։ Ոչ մի «եթե» կարող է պատահել, բայց դուք պետք է կենտրոնանաք ամբողջությամբ այդ մեթոդները սեփականացնելով։ Այս ճանապարհը պետք է լինի միայն քոնը։ Ես խորհրդակցել եմ բազմաթիվ գործնական ձեռնարկությունների հետ, որոնք վերում են 100 միլիոնավոր դոլարներ, որոնցում մասնակցում էին հազարավոր նոր անդամներ։ Այդ մարդկանց եկամուտները աճում են 20%-ով, 50%-ով, 100%-ով, 500%-ով, 1000%-ով, և իրենց բիզնեսի ծաղկման համար նրանք պարտական են հենց այդ սիստեմին։ Իմ խոսքերը չհամարեք չափազանցություն։ Այն, ինչ դուք կիմանաք այս գրքից, կտրուկ կփոխի ձեր կյանքը, սակայն դրա համար դուք պետք է ամբողջապես լծվեք իմ առաջարկած սիստեմին։ Եթե դուք համաձայն եք, բարձրաձայն ասեք «այո» հենց հիմա։ Եթե դուք չարտաբերեցիք այդ բառերը, ապա վերադարձեք էջի սկիզբ և նորից կարդացեք։ Դիտողություն։ Նա, դեր անունը, վերաբերվում է և տղաներին, և աղջիկներին։ Ցանկացած տարբերություն սեռերի, եթե դրան գոյություն ունեն, նկարագրվում է առանձին։ Ձեր անձնական տուրբո շարժիչը։ Շատ հիասքանչ գրքերում և աուդիո կուրսերում մանրամասն պատմվում է այն մասին, թե ինչպես նշանակենք հանդիպում և ինչպես ներկայացնենք բիզնես պլանը։ Դրա համար մենք չենք կենտրոնանա ցանցային մարքեթինգի այդ ասպեկտների վրա։ Ես կպատմեմ ձեզ այն մասին, թե դուք ինչ պետք է անեք, ինչ և ինչպես խոսել, որպեսի ձեռք բերենք դրական արձագանք ուրիշ մասնակիցների բանակցություններից։ Այս գրքում եղած տեղեկատվությունը ձեր պրեզենտացիան կդարձնի հիասքանչ, իսկ դրա համար ձեզ պետք չէ հրաժարվել այն բանից, ինչը որ դուք գիտեք։ Հատկապես ես ուզում եմ կենտրոնանալ երկրորդ կարևոր ասպեկտին. գտել տակ կետը։ Երբեք մի փոխեք այն հնարքները, որոնք աշխատում են, միայն ուժեղացրեք և լցրեք էներգիայով։ Ալան Պիս, առաջին քայլ, գնա քո երազանքի հետևից։ Նկարին նայելով շատերը այս բաժնի անունը կարդալուց հետո տեսնում են ակնհայտը։ Սովորական աչքը տեսնում է ընդամենը ոչինչ չասող, միտք չարտահայտող խզբզանքներ, որոնք իմաստ չունեն։ Երբ սովորում եք կարդալ տողատակերը, հասկանում ենք, որ հասկանալու համար պետք է ընդամենը փոխել տեսակետը։ Հենց դա էլ ես ուզում եմ ձեզ սովորեցնել իմ գրքում։ Հաջողության 5 ոսկի կանոնները։ Երբ ես ընդամենը 11 տարեկան էի, ինձ առաջարկեցին աման լվանալու սպունգներ վաճառել։ Այդպես մենք գումար էինք հավաքում մեր սկաուտական ճամբարի շինարարության համար։ Սկաուտ վարպետը ծեր, իմաստուն մարդ էր, կիսվեց ինձ հետ մի գաղտնիքով, և ես անվանեցի դա օրենքի քննություն։ Այդ օրվանից ես ապրում եմ այդ օրենքով և կարող եմ երաշխավորել, որ ցանկացածը, ով կհետևի իմ օրինակին, կհասնի հաջողության։ Ես կփոխանցեմ այդ օրենքը նույնությամբ, ինչպես որ ժամանակին ես եմ ստացել։ Հաջողությունը դա խաղը, որքան հաճախ ես խաղում, այնքան հաճախ ես հաղթում։ Իսկ որքան հաճախ ես հաղթում, այնքան հաջող է դառնում քո խաղը։ Եկեք այս կանոնը կիրառենք ցանցային մարքեթինգի համար։ Որքան մեծ քանակությամբ մարդու ես դու հրավիրում միանալու քո նախագծին, այնքան շատ անդամներ կլինեն քո թիմում։ Որքան հաճախ ես առաջարկում մարդկանց միանալ քեզ, այնքան լավ ես սովորում խնդրել։ Այլ կերպ ասած, դուք պետք է որքան հնարավոր է շատ մարդկանց առաջարկեք միանալ ձեզ։ Սա ամենակարևոր կանոնն է։ Կանոն առաջին. հանդիպեք մեծ քանակի մարդկանց հետ, ով կանգնած է կողքիդ բավականին երկար, որ կկարողանա քեզ լսել։ Մի փորձեք հաշվել պոտենցիալ հաճախորդի հեռանկարը սկզբից, եթե դու փորձում ես անընդհատ կրկնել, որ սա շատ երիտասարդ է, սա շատ ծեր է, սա շատ հարուստ է, սա շատ աղքատ է, սա շատ փակ մարդ է, սա շատ խելացի է, ապա ձեր ձեռնարկը կավարտվի լիակատար անհաջողությամբ։ Ձեր սեփական բիզնեսի ստեղծման նախնական փուլում ձեզ անհրաժեշտ է շփվել բոլորի հետ, որպեսի լավ պրակտիկա ունենաք։ Միջինի օրենքը ապացուցում է, որ դուք անպայման հաջողության կհասնեք, եթե կարողանաք շփվել շատ-շատ մարդկանց հետ։ Ամբողջ հարցն այն է, թե ինչպիսին կլինի հաջողության աստիճանը։ Ձեր բիզնեսում չի կարող լինել այնպիսի խնդիր, որը հնարավոր չի լինի լուծել ակտիվ շփման միջոցով։
Եթե դուք դեպրեսիայի մեջ եք, պարզապես կրկնապատկեք պրեզենտացիաները։ Եթե ձեր բիզնեսը աճում է ոչ այնպես, ինչպես դուք եք ուզում, ապա դուք մեծացրեք ձեր ելքերը։ Շրջապատի հետ ակտիվ շփումը ձեզ պրակտիկորեն կազատի բոլոր տեսակի վախերից։ Խոսեք բոլորի հետ։ Սա է առաջին օրենքը։ Կանոն երկրորդ. Հանդիպեք մեծ քանակի մարդկանց հետ։ Շարունակեք հանդիպել մարդկանց հետ։ Դուք կարող եք համարվել պրեզենտացիայի լավագույն վարպետը քաղաքում, բայց եթե դուք չհանդիպեք մեծ քանակով մարդկանց հետ, ապա հաջողություն չեք ունենա։ Դուք կարող եք շատ լավ հագնվել, լինել շատ լավ մարդ, բայց առանց անհրաժեշտ չափի պրեզենտացիաների չեք բարձրանա միջին մակարդակից։ Խոսեք բոլորի հետ։ Կանոն երրորդ. Հանդիպեք մեծ քանակի մարդկանց հետ։ Շատերն, ովքեր աշխատում են ցանցային մարքեթինգում, անընդհատ խոսում են իրենց բիզնեսի մասին։ Նրանց այդպես էլ չի հաջողում իրացնել այնտեղ ներդրված ներուժը։ Նրանց թվում է, որ այնտեղի է ունենում, որովհետև բիզնեսի հեռանկարները համոզիչ չեն, բայց դա այդպես չէ։ Ուղղակի իրենք չեն տեսնում համոզիչ հեռանկարները։ Միշտ պատմեք ձեր պատմությունը։ Եթե դուք հետևեք այս 3 կանոններին, ապա կհասնեք շլացուցիչ հաջողությունների։ Կանոն 4-րդ. Օգտագործեք միջինի օրենքը։ Միջինի օրենքը կյանքի բոլոր ոլորտներում ղեկավարում է հաջողությունը։ Եթե դուք նույն ձևով ինչ-որ բան անընդհատ անում եք, նորից ու նորից նույն հանգամանքներում, ապա ձեր գործողությունները անպայման արդյունք կտան, որոնք միշտ կմնան անփոփոխ։ Օրինակ, միջին հնարավորությունները, որ մենք կշահենք 1 դոլարանոց պոկերի ավտոմատում, կազմում է գրեթե 10 եւ 1։ Կոճակի յուրաքանչյուր 10 խփումից կա շահում 60 ցենտից մինչև 20 դոլար։ Գործակալների ցուցակի մեջ ձեր շանսերը շահելու 20 դոլարից մինչև 100 դոլար հավասար է 118 եւ 1։ Այս խաղում չի պահանջվում ոչ մի հմտություն։ Այս խաղում ավտոմատ մեքենաները ծրագրավորված են վճարելու միջին շահումը։ Ապահովագրական բիզնեսում ես բացահայտեցի հավանականությունը 56 եւ 1։ Դա նշանակում է, որ եթե ես դուրս գամ փողոց եւ սկսեմ մարդկանց նեգատիվ հարց տալ, չեք ուզում ապահովագրական պոլիս գնել եւ 56 մարդուց մեկը անպայման կհամաձայնվի։ Այստեղից մի պարս հետեւություն. Երբ տալիս ես նույն հարցը 168 անգամ օրվա մեջ, կարող ես 3 գործարք կնքել եւ մտնել լավագույն ապահովագրական գործակալություն։ Եթե դուք կանգնեք փողոցի անկյունում եւ յուրաքանչյուրին, ով կհանդիպի, հարցնեք. «Կուզենաք միանալ իմ ցանցային կազմակերպությանը»։ Ձեր ստացած արդյունքը համապատասխան կլինի միջինի օրենքին։ Մոտ 100-ից մեկը ձեզ կտա դրական պատասխան։ Միջինի օրենքը միշտ աշխատում է։ Երբ ես վաճառում էի աման լվանալու սպունգներ 20 ցենտով, վաճառելու իմ հնարավորություններն էին 10, 7, 4, 2։ 10 տներից, որոնցից ես այցելել եմ ժամը 4-ից 6-ը, 7-ը տանն էին, նրանցից 4-ը ինձ լսեցին, իսկ 2-ը գնեցին սպունգը։ Այդպիսով ես աշխատեցի 40 ցենտ, որը 1962 թվականի համար համարվում էր պարկեշտ գումար, առավել ևս 11 տարեկան երեխայի համար։ Մի ժամում ես կարող էի այցելել 30 բնակարան, հետևաբար 2 ժամում կարող էի կատարել 12 վաճառք և աշխատել 2 դոլար 40 ցենտ։ Ես հասկանում էի, թե ինչպես է աշխատում միջինի օրենքը, դրա համար ինձ չէին հետաքրքրում այն 3 տները, որոնք փակ էին, այն 3-ը, որոնք չէին ուզում ինձ լսել, և այն 2-ը, որոնք չգնեցին իմ ապրանքը։ Ես գիտեի մի բան, եթե ես թակեմ 10 դուռ, ապա կաշխատեմ 40 ցենտ։ Ամեն անգամ, երբ ես թակում եմ մի դուռ, ես աշխատում եմ 4 ցենտ, անկախ խոսակցության արդյունքից։ Միջինի օրենքը ինձ համար դարձավ հզոր մոտիվացիա տվող։ Թակիր 10 դուռ եւ կաշխատես 40 ցենտ։ Հաջողությունը կախված է միայն նրանից, թե որքան պարզ ես կարող եմ թակել այդ դռները։ Արդյունքների գրանցումը եւ վիճակագրության հավաքումը դարձան ինձ համար ավելի հզոր շարժիչ ուժ։ Շատ շուտով ես արդեն դադարեցի վրթովել, երբ տանտերերը տանը չէին լինում, երբ նրանք չէին ուզում ինձ լսել կամ էլ գնում կատարել։ Ես գիտեի, որ եթե շատ դռներ թակեմ, ապա անպայման կհասնեմ արդյունքի։ Այդ պատճառով էլ ես հանգստանում էի եւ շարունակում էի աշխատել։ Վիճակագրությունը օգնում է պահպանել մոտիվացիան եւ ապրումներ չունենալ մերժման պատճառով։ Երբ որ դուք կենտրոնանում եք միջինի վրա, մնացածները դադարում են ձեզ անհանգստացնել։ Դուք գիտակցում եք, որ պետք է անցնեք հաջորդ հաճախորդին որքան հնարավոր է շուտ։ Առանց հասկանալու միջինի օրենքը, ձեր մոտիվացիան կախված կլինի, թե ինչպիսին է պրեզենտացիայի արդյունքը։ Եթե ձեզ մերժում են, դուք վրթովվում եք։ Եթե դուրը չեն բացում, ընկնում եք դեպրեսիայի մեջ։ Իսկ եթե դուք հասկանաք ու ընդունեք միջինի օրենքը, նմանատիպ զգացումները ձեզ կլքեն։
Հավաքեք նոր մարդկանց ներգրավելու պրեզենտացիաների նրանց կոչերի վիճակագրությունը։ Դա կօգնի ձեզ որոշել ձեր անձնական միջինը, որով կարող եք ապագայում առաջնորդվել։ Իմ անձնական 9 դոլարանոց պոկերի մեքենան։ Պատանեկան հասակում երեկոները ես վաճառում էի կացաներ, թավաներ, անկողնային սպիտակեղեն, անկողնու ծածկոց։ Իմ հաջողության շանսերը այսպիսին էին. 5, 3, 2, 1. Իմ զանգած յուրաքանչյուր 5 մարդուց 3-ը ցանկություն էին հայտնում հանդիպել ինձ հետ։ Ինձ հաջողում էր հանդիպել միայն 2-ի հետ։ 3-րդը կամ փոխում էր ժամը, կամ չէր լսում ինձ, կամ առարկում էր։ 2-ից 1-ը գնում էր կատարում, որից ես ստանում էի 45 դոլար։ Հետևաբար ամեն 5 մարդուց, որոնց ես զանգում էի, ստանում էի 45 կոմիսիոն վճար։ Նշանակում է մի զանգը ինձ բերում էր 9 դոլար։ Դա նշանակում է, որ ինձ տված ամեն մի դրական պատասխան բերում է 15 դոլար, անկախ այն բանից գնում կատարել է թե ոչ։ Արդյունքը կախված չէ այն բանից, թե ինձ ինչ կասեն, ուղղակի ֆանտաստիկ է։ Ես գրեցի թղթի վրա մեծ 9 թիվը և փակցրի հեռախոսիս մոտ։ Ով վերցնում էր հեռախոսի ընկալուչը, ես աշխատում էի 9 դոլար։ Յուրաքանչյուրը, ով համաձայնվում էր հանդիպել ինձ հետ, ինձ բերում էր 15 դոլար։ Դա նշանակում էր, որ դարձել էի իմ ճակատագրի լիարժեք տերը։ Մնացած վաճառողները վրթովում էին, երբ մերժում էին ստանում, և շատ շուտով ես դարձա մեր կազմակերպության ամենահաջողակ վաճառողը։ Ես երբեք գնորդ չփնտրեցի, իմ հիմնական խնդիրը որքան հնարավոր է շատ զանգ կատարելն էր։ Հենց այստեղ էլ թաքնված է հաջողության գաղտնիքը։ Մի փնտրեք նոր դիստրիբյուտորներ, այլ ուշադրություն դարձրեք նրանց, ովքեր պատրաստ են լսելու ձեր առաջարկը։ Օգտվիր պահից։ Երբ լրացավ իմ 20 տարին, ես ընդունվեցի աշխատելու մի կազմակերպությունում, որը զբաղվում էր կյանքի ապահովագրությամբ։ 21 տարեկանում ես դարձա ամենաերիտասարդ գործակալը, որին հաջողվել էր ապահովագրական պոլիսների միլիոն դոլարի շրջանառություն ապահովել։ Իմ ցուցանիշները սրանք էին. 10, 5, 4, 3, 1. Հեռախոսը վերցնող 10 հաճախորդներից 5-ը համաձայնվում էր հանդիպել, բայց նրանցից մեկն անպայման չէր գալիս, և ես հանդիպում էի միայն 4-ի հետ։ Հանդիպման ժամանակ ես պրեզենտացիայի անում 3-ի հետ, որոնցից գնում անում էր միայն մեկը, և ես ստանում էի 300 դոլար։ Իմ հիմնական խնդիրը կայանում էր նրանում, որ համոզեի 5 հաճախորդի ինձ հետ հանդիպել։ Ես երբեք չեմ կենտրոնացել նրանց վրա, ովքեր չեն համաձայնվել հանդիպել զրույցի համար, ովքեր չեն լսել իմ առաջարկը և գնում չեն կատարել։ Այդ մարդիկ համարվում էին գնորդ փնտրելու պրոցեսի ստվերոտ կողմը։ Եթե հաճախորդը չէր համաձայնվում հանդիպել ինձ հետ, ապա ես չէի վրթովում, քանի որ ամեն բան պլանավորած էր։ Ես գիտեի, որ եթե 10 հոգի իմ զանգին պատասխանի, ապա 5-ը կհամաձայնվեն հանդիպել, և ես կստանամ իմ 300 դոլարը։ Այսպիսով ցանկացած զանգը ինձ տալիս է 30 դոլար։ 21 տարեկանում ես արդեն ունեի սեփական տուն, վերջին մոդելի Մերսեդես, և վարում էի բավականին հարմարավետ կյանք, և իմ գլխավոր խնդիրն այն է, որ հանդիպում նշանակեմ 5 հաճախորդի հետ։ Կանոն 5-րդ. Լրացրու քո միջին ցուցանիշը։ Աշխատելով ապահովագրական բիզնեսում ես հասկացա, որ երբ ամեն անգամ վերցնում եմ հեռախոսը և խոսում եմ ցանկացած հաճախորդի հետ, ապա աշխատում եմ 30 դոլար։ Համենայն դեպս 10 զանգից 5 հաճախորդը ինձ համար այդքան էլ լավ ցուցանիշ չէր, քանի որ մերժումների տոկոսը բարձր էր, և ես մտածեցի, որ ինձ պետք է մշակել այնպիսի սիստեմ, որը ինձ թույլ կտար հանդիպել 10 զանգից գոնե 8-ի հետ։ Այդ դեպքում ես յուրաքանչյուրի հետ այդ գործընթացը այդպիսի համառությամբ չեմ անի։ Այն, որ 5 հանդիպումից ինձ հաջողում էր միայն 4-ին պրեզենտացիա նշանակել, նշանակում է, որ պոտենցիալ հաճախորդների 20%-ը հրաժարվում են գործարքից։ Այս բացը կարելի է լրացնել, եթե ես զանգահարեմ ավելի որակավորված հաճախորդների։ Պրեզենտացիաների և վաճառքների հարաբերությունը 3:1, կարելի է բարելավել։ Բայց ես չգիտեի, որ եթե ես ոչինչ չանեմ նույնիսկ, այնուամենայնիվ կարող եմ աշխատել ամեն զանգից 30 դոլար։ Հարաբերությունների միջինը պահպանելը ապահովում է մոտիվացիան, ցույց է տալիս, թե որտեղ է անհրաժեշտ և հնարավոր բարելավել, ինչպես նաև ներկայացնում ենք ձեզ հաջողության աստիճանը։ Հարաբերությունները թույլ են տալիս կենտրոնանալ ոչ թե գործողությունների, այլ դրանց արդյունքի վրա։ Միջինի օրենքը ցանցային բիզնեսում։ 70-ականներին խոսել եմ բազմաթիվ մարդկանց հետ, ովքեր ցանցային բիզնեսով էին զբաղվում։ Այդ ընթացքում ես հավաքեցի առանձին մարդկանց և կազմակերպությունների ցուցանիշների վիճակագրությունը, ովքեր հասել են մեծ հաջողությունների։ Ցանցային մարքեթինգի տիպիկ միջին ցուցանիշը հետևյալն է. 10, 6, 3, 1.
Պրեզենտացիայի եկած 10 հաճախորդից 6-ը համաձայն են միանալու ցանցային մարքեթինգին։ Դրանցից սկսում են աշխատել 3-ը, հաջողության հասնում է միայն 1-ը։ Հաճախորդներից 1-ը անմիջապես թողնում է, մյուսները շարունակում են գնել առաջարկվող ապրանքը։ Որպեսզի գտնեք մի հեռանկարային դիստրիբյուտոր, դուք պիտի աշխատեք 10 հաճախորդի հետ։ Իսկ հիմա ամենակարևոր հարցը. Որքան ժամանակ է անհրաժեշտ, որպեսզի 10 հաճախորդի ներկայացնեք ձեր բիզնեսը։ Պատասխանեք այդ հարցին եւ որոշեք ձեր բիզնեսի զարգացման արագությունը։ Ապահովագրական բիզնեսում յուրաքանչյուրը կարող է վաճառել միլիոն դոլարի պոլիսներ։ Պարզապես մեկի մոտ կարող է արագ ստացվել, քան մյուսի մոտ։ Մեկի մոտ դա կարող է տևել 3-ից 5 տարի, իսկ մյուսը դրան հասնի մի տարում եւ ճանաչում ձեր կբերի։ Ես այնքան լավ եմ սովորել շփվել մարդկանց հետ, որ կարող եմ միլիոն դոլարի պոլիսներ վաճառել 3 ամսվա ընթացքում։ Խնդիրը պլանավորման մեջ է, ոչ թե վաճառքի։ Ցանցային մարքեթինգը գործնականում նույնն է։ Ցանցային մարքեթինգում հաջողության չեն հասնում ոչ այն պատճառով, որ գնորդին դժվար է համոզել։ Պարզապես մարդիկ չեն տեսնում հեռանկարային հաճախորդների։ Եթե դուք ուզում եք կրկնապատկել ձեր արդյունքը, ահա պատասխանը։ Եկող տարում դուք պետք է զանգեք նոր հաճախորդների, որպեսզի պատմեք ձեր բիզնեսի մասին, այնպես չէ։ Այ, դուք զանգեք ավելի շուտ։ Զանգեք այս տարի, զանգեք նրանց հենց հիմա։ Ձեր խնդիրը վաճառքի մեջ չէ, հաջողության բանալին թաքնված է գերազանց կազմակերպության եւ մոտիվացիայի մեջ։ Դուք պետք է շփվեք որքան հնարավոր է շատ մարդկանց հետ, դիմեք բոլորին եւ որքան հնարավոր է արագ։ Հաջողության գաղտնիքը ցանցային մարքեթինգում թաքնված է ոչ թե մարդկանց համոզելու կարողության մեջ, այլ կազմակերպվածության եւ կարգապահության մեջ։ Դուք պետք է բարելավեք ձեր միջին ցուցանիշը։ Իսկ դրա բարելավման համար պետք է սովորել եւ կրկին սովորել։ Բաժին 2. Ինչպես ստանալ դրական պատասխան։ 4 բանալիների տեխնիկա։ Հավատում են ձեզ հաճախորդները, երբ նրանց պատմում եք ձեր բիզնեսի մասին։ Մի բառով այս հարցի պատասխանը ոչ է։ Նրանք ակնկալում են, որ դուք կսկսեք մղել նրանց պարտավորություններ ստանձնելու մեջ։ Նրանք սպասում են, որ դուք կսկսեք ինչ-որ բան վաճառել։ Հետևաբար նրանք գտնվում են պաշտպանական եւ զգոն վիճակում։ Եվ այս վիճակը կախված չէ նրանից, թե որքան լավ եք դուք նրանց ճանաչում։ Դուք լուրջ խնդրի առաջ եք կանգնած։ Սա ամենևին չի վերաբերվում ձեր բարերի իմաստին եւ արժեքին։ Բանն այն է, որ դուք եք դա ասում։ Եթե սա դուք եք ասում, ուրեմն սա ձեր գաղափարն է, ուստի հաճախորդն իրեն իրավասու է համարում առարկություն ներկայացնել։ Մյուս կողմից դա հեշտ է հասկանալ։ Այն, ինչ հաճախորդն է ասում, դա իր գաղափարն է, ոչ թե ձերը։ Այս գաղափարը հաճախորդի համար բավականին ընդունելի է, ուստի նա առարկություններ չի փնտրում։ Տեխնիկան, որը ես պատրաստվում եմ ձեզ սովորեցնել, կօգնի ձեզ հաճախորդներին ստիպել ասել ձեզ, թե իրենք իրականում ինչ են ուզում, եւ դուք պարզապես պետք է լսեք։ Երբ հաճախորդին ասում եք, դուք կարող եք վարել այնպիսի ապրելակերպ, որում ստանաք այն, ինչ ուզում եք, նա կարող է ընդդիմանալ ձեզ, բայց ես շատ գոհ եմ իմ ապրելակերպից։ Ամենայն հավանականությամբ այս առարկությունը լիովին անկեղծ չի լինի։ Հաճախորդն առարկում է միայն այն պատճառով, որ առաջարկը դուք եք արել։ Բայց եթե ձեր հաճախորդը ասում է ճիշտ նույն բանը, դա լիովին ճիշտ կլինի։ Օրինակ, եթե հաճախորդն ասում է, ես կցանկանայի փոխել իմ ապրելակերպը և ավելիին հասնել, դրան առարկելու բան չկա, քանի որ դա հաճախորդն ինքն է ասում, դա նրա գաղափարն է, ոչ թե ձեր։ Ինչու են մարդիկ առարկում։ Մի անգամ ես հարցրի ցանցային մարքեթինգով զբաղվող մի անձնավորության, արդյոք նա հասել է հաջողության վերջին պրեզենտացիայի ժամանակ։ Նա պատասխանեց՝ իրականում ոչ։ Հաճախորդուհին չի հետաքրքրվել առաջարկով։ Ես հարցրի, թե ինչ նկատի ունի, եւ նա կրկնեց. «Ես ինքս էլ չգիտեմ»։ Չգիտես ինչու՞, նա ընդհանրապես չէր հետաքրքրվում։ Այդ անձն իրականում պետք է ասեր, որ իրեն շատ չի հետաքրքրում իր սեփական աշխատանքը։ Եթե դուք ինքներդ եք հետաքրքրված, ձեր հաճախորդներն անպայման կհետաքրքրվեն։ Ցանցային մարքեթինգի գանձերի կախարդական տուփի 4 բանալիները։ Այդ 4 բանալիները թույլ են տալիս ռեկորդային ժամանակում դրական պատասխան ստանալ։ Առաջին՝ հալեցրու սառույցը։ Ներածական փուլի խնդիր հաճախորդների հետ հարաբերությունների հաստատմանը հասնելն է։ Պատմեք իրենց ձեր մասին, իմացեք ինչ որ բան իրենց մասին, ձեր նպատակը ձեզ վաճառելն է։ Եթե դուք դուր գաք հաճախորդին, ապա նա ամենայն հավանականությամբ կհամանի այն, ինչ դուք կարողանաք առաջարկել։ Անիմաստ է ձեր ծրագրերի մասին պատմել այն մարդկանց, ովքեր ձեզ չեն հավանում եւ չեն վստահում։ Որքան կարող է տևել այդ փուլը։ Եթե վստահություն եք ներշնչել հաճախորդին, կարող եք անկաշկանդ վերաբերմունքի եւ ձեզ լսելու պատրաստակամության հույս ունենալ։
Դա հենց այն է, ինչ հարկավոր է ձեզ։ Որոշ հաճախորդների համար առաջին քայլը տևում է 3-ից 4 րոպե, իսկ մյուսների համար կարող է տևել 30-40 րոպե։ Երկրորդ՝ գտեք թեժ կոճակը։ Եկեք լիովին անկեղծ լինենք այս փուլի նկատմամբ։ Ձեր հաճախորդները կարող են ինչ-որ բանով անհանգստացած, հուզված, ընկճված, ճնշված եւ նույնիսկ նյարդայնացած լինել։ Նրանք զայրացած են ոչ թե ձեր, այլ հենց իրենց վրա։ Պրեզենտացիայի այս փուլում անվրդովության տեղ չկա։ Երբ մարդիկ անվրդով են վերաբերվում իրենց նպատակներին եւ հավակնություններին, նրանք նույնքան անվրդով են վերաբերվում իրենց աշխատանքին։ Ձեր ցանցում ձեզ նման մարդիկ պետք չեն։ Մարդիկ, ովքեր ուժեղ հուզական մոտիվացիայի ազդեցության տակ կմիանան նախագծին, կկարողանան հաջողության հասնել։ Այս փուլում դուք պետք է սովորեք բացահայտել հաճախորդի առաջնային մոտիվացիոն գործոնը՝ ԱՄԳ։ Հենց ԱՄԳ-ն է այն հիմնական պատճառը, որի շնորհիվ մարդը որոշում է միանալ ձեր բիզնեսին։ Այս բանալիով դուք կարող եք բացահայտել հաճախորդի առաջնային մոտիվացիոն գործոնը, այնուհետև օգտագործել այն հաճախորդին ձեր բիզնեսում ներգրավելու համար։ Հենց այս փուլում է, որ հաճախորդները պետք է ձեզ ասեն, թե որքան շահույթ են ուզում ստանալ և ինչ ցավից են ցանկանում խուսափել։ Սա 4 բանալիներից ամենակարևորն է, քանի որ միայն դրա շնորհիվ հաճախորդները կարող են ձեզ պատմել իրենց հույսերը, երազանքներն ու վախերը։ Ինչու են մարդիկ գնում։ Մեր հետազոտությունը ցույց է տալիս, որ մարդկանց մեծամասնության համար ցանցային մարքեթինգի կազմակերպությանը միանալու վրա ազդող առաջնային մոտիվացիոն գործոնները հետևյալն են. Լրացուցիչ եկամուտ, ֆինանսական ազատություն, սեփական բիզնես վարելու հնարավորություն, ավելի շատ ազատ ժամանակ, անհատական զարգացում, այլ մարդկանց օգնելու ունակություն, հանդիպումներ նոր մարդկանց հետ, ապահով ծերություն, ժառանգություն թողնելու հնարավորություն։ Ուսումնասիրելով այս ցուցակը դուք կնկատեք, որ ինքներդ էլ եք անդամակցել ցանցային մարքեթինգի կազմակերպությանը այս պատճառներից որևիցե մեկով։ Գուցե այստեղ երկրորդական պատճառներ կան, բայց դրանցից մեկը միշտ գերակշռում է մնացածի վրա։ Դա էլ ձեր առաջնային մոտիվացիոն գործոնն է։ Չնայած առաջնային մոտիվացիոն գործոնը շատ կարևոր դեր է խաղում, սակայն կարևոր է հասկանալ, որ ոչ բոլոր հաճախորդներն են միանում ցանցային մարքեթինգի կազմակերպությանը նույն նախնական մոտիվացիոն գործոնի ազդեցության տակ, որով դուք եք միացել։ Օրինակ, ենթադրենք, որ դուք սիրում եք շոկոլադե պաղպաղակ։ Դա չի նշանակում, որ շուրջ բոլորը նույնպես պաշտում են շոկոլադե պաղպաղակ։ Ոմանք նախընտրում են ելակային կամ վանիլային։ Բայց եթե սիրում եք շոկոլադ, ձեզ համար ոչ միայն հեշտ է խոսել այդ մասին, այլ նաև ցանկանում եք ձեր սերը կիսել ուրիշների հետ։ Դժվարանում եք հասկանալ, թե ինչու են ոչ բոլորը կիսում ձեր սերը։ Շատերն իսկապես սիրում են շոկոլադե պաղպաղակ, բայց ոչ բոլորը։ Ոմանք իրական ալերգիա ունեն դրա նկատմամբ։ Ես ձեզ կպատմեմ կյանքի մի քանի իրական պատմություններ, որոնք կօգնեն ձեզ հասկանալ առաջնային մոտիվացիոն գործոնի ուժը։ Ինչու Ռոնը միացավ։ Ալբերտն առաքիչ էր աշխատում։ Նա միացել էր ցանցային մարքեթինգի կազմակերպությանը, քանի որ ֆինանսական ազատություն էր ցանկանում։ Նա ցանկանում էր ինքն իր տերը դառնալ և ինքնուրույն տնորինել եկամուտը։ Նա նախընտրում էր աշխատել իրեն հարմար պահի, փողաշխատել, որպեսի իր երեխաներին ուղարկի հեղինակավոր դպրոցներ, արձակուրդներն անցկացնել, որտեղ ուզում էր և այլն։ Նրա առաջնային մոտիվացիոն գործոնը ֆինանսական ազատությունն էր, քանի որ միայն դա էր նրան թույլ տալիս ստանալ այն ամենը, ինչ ուզում էր։ Նա էմոցիոնալ կապ ուներ իր առաջև դրված նպատակների հետ և անկեղծ ու անսահման խանդավառությամբ կարող էր խոսել դրանց մասին։ Բարեգործական միջոցառումներից մեկի ժամանակ Ալբերտը հանդիպեց պոտենցիալ նորեկ Ռոնին և հրավիրեց նրան ծանոթանալու բիզնեսին։ Ալբերտը նույն մեծ ոգևորությամբ Ռոնին պատմեց իր ծրագրերի մասին։ Ռոնը ցնցվեց։ Նա ասաց, որ անպայման կմիանա կազմակերպությանը, սակայն Ալբերտն այլևս Ռոնին չտեսավ։ Նա այդպես էլ չհասկացավ, թե ինչ պատահեց։ Ինչու Ռոնը չմիացավ։ Խնդիրն այն էր, որ Ռոնի առաջնային մոտիվացիոն գործոնը բոլորովին ֆինանսական ազատություն չէր։ Նա չէր ձգտում հարստանալ, ապրել մեծ տանը և վարել շքեղ մեքենա։ Նա բավականին գոհ էր մորից ժառանգած համեստ տնից։ Նա նախընտրում էր գնացքով երթևեկել, թերթ կարդալ և չնյարդայնանալ բազմակիլոմետրանոց խցանումներում։ Ռոնը զգում էր, որ ֆինանսական ազատությունը լավ է, բայց դա բավարար չէր նրան մղելու պարտավորություն ստանձնելու։ Ռոնին իսկապես ձգում էր նոր մարդկանց հետ ծանոթանալու, նոր բաներ սովորելու և հանրության օգուտ բերելու հնարավորությունը։ Այդ իսկ պատճառով էլ նա եկել էր բարեգործական միջոցառմանը։
Բայց նա այդ մասին խոսելու հնարավորություն չունեցավ, քանի որ Ալբերտն ամբողջովին կենտրոնացել էր ֆինանսական ազատության վրա։ Պրեզենտացիայի ժամանակ Ալբերտն իր ոգևորությունը վարակել էր Ռոնին, բայց հաջորդ օրը նա հանգստացել էր եւ մոռացել դրա մասին։ Մի քանի օր անց Ռոնը նույնիսկ չէր էլ հիշում, թե Ալբերտն իրեն ինչ է ասել։ Ռոնի ուրիշներին օգնելու առաջին մոտիվացիոն գործոնն այդպես էլ ի հայտ չի եկել։ Ջեյնի սխալը։ Ջեյնը 34 տարեկան է։ Նա միայնակ երեխա էր մեծացնում։ Ցանցային մարքեթինգի կազմակերպությանը նա միացել էր 2 տարի առաջ։ Ջեյնը Դեյվիդի հետ ծանոթացել էր ճաշի ժամանակ։ Դեյվիդը հետաքրքրվել էր ցանցային մարքեթինգի իր աշխատանքով եւ խնդրել էր պատմել այդ մասին։ Ջեյնի հիմնական մոտիվացիոն գործոնը պետք է լիներ բավականաչափ ազատ ժամանակ ունենալը իր երեխաներին դաստիարակելու եւ կրթելու համար։ Այնուամենայնիվ նա բավական խելացի էր հասկանալու համար, որ բոլորի համար չէ, որ դա կարեւոր է։ Դեյվիդն արդեն 50 տարեկան էր, ուստի Ջեյնը հասկացել էր, որ իր համար ամենակարևորը ծերության ու թոշակի ապահովումն էր։ Իր բիզնեսի մասին խոսելուց հետո նա կենտրոնացավ այն բանի վրա, թե ինչպես է ցանցային մարքեթինգն օգնում մարդկանց վաստակել իրենց հացը։ Երեկոյի ավարտին Ջեյնը պարզապես ցնցված էր այն փաստի պատճառով, որ Դեյվիդը ոչ մի խանդավորություն չցուցաբերեց։ Նա ասաց, որ ինքը նույնիսկ թոշակի մասին չի էլ մտածում։ Թոշակը հանգեցնում է վախ մահվան։ Ջեյնը սխալ էր մեկնաբանել իր զրուցակցի հնարավոր առաջնային մոտիվացիոն գործոնը։ Զարմանալի չէ, որ Դեյվիդն այդպես էլ չի ցանկացել միանալ կազմակերպությանը։ Երբ գնահատում ես ինչ-որ մեկի առաջնային մոտիվացիոն գործոնը, ելնելով քո սեփական ենթադրություններից, գրեթե միշտ սխալ ես թույլ տալիս։ Նույնիսկ եթե ձեր գուշակությունը ճիշտ է, այն միևնույն է գալիս է ձեզանից եւ ձեր հաճախորդի գաղափարը չէ։ Բնականաբար նման հանգամանքներում դա ցանկալի տպավորություն չի թողնում եւ մոտիվացիոն ուժ չի պարունակում։ Ինչպես բացահայտել առաջին մոտիվացիոն գործոնը։ Ձեզ հարկավոր է տեսողական միջոց, որում թվարկած կլինեն հիմնական առաջնային մոտիվացիոն գործոնները։ Այդ ցանկը կարող է տեղադրվել ձեր այցեքարտի հետևի մասում կամ կարող եք պատրաստել հարմար չափի հատուկ քարտ։ Այսպիսով, ահա եւ մեր ցանկը։ Այս ցանկի օգտագործումը շատ պարզ է։ Հարցրեք պոտենցիալ հաճախորդին. Դուք գիտեք ինչու են մարդիկ զբաղվում ցանցային մարքեթինգով։ Այս պարզ հարցի հմայքը կայանում է նրանում, որ երբ բացական պատասխան ստանաք, կարող եք ասել. «Թույլ տվեք, ես ձեզ պատմեմ դրա մասին»։ Եվ հիմա կարող եք սկսել օգտագործել ձեր ցանկը։ Եթե հաճախորդը դրական է պատասխանում ձեր հարցին, կարող եք հարցնել. «Եվ ինչու»։ Դրանից հետո հաճախորդը կներկայացնի ձեզ իրական կամ պատկերացրած պատճառներ, թե ինչ է նա կարծում, թե ցանցային մարքեթինգում մարդիկ ինչով են զբաղվում։ Երբ նա թվարկի ամեն ինչ, հարցրեք նրան. «Էլի ինչ որ բան»։ Նա կպատասխանի. «Ոչ, այդքանը»։ Եվ այդ ժամանակ կարող եք հարցնել. «Թույլ տվեք, ես ձեզ կասեմ»։ Դրանից հետո կարող եք ուղումներ կատարել առաջնային մոտիվացիոն գործոնների ցուցակում։ Եվ ապա պետք է հարցնեք 5 ոսկե հարցերը։ Դրանք ամենակարևոր հարցերն են, որոնք կարող եք տալ հավանական հաճախորդին։ Դրանք ձեզ կդարձնեն իսկական ցանցային մարքեթինգի աստղ։ Իհարկե, եթե այդպիսին է ձեր առաջնային մոտիվացիոն գործոնը, սովորեք այս հարցերը։ Դրանք պետք է դառնան ձեր իսկ անբաժանելի մասը։ Հարցերի հերթականությունը փոփոխել չի կարելի։ Սա դուք խոստացել եք սովորել իմ գիրքը կարդալուն անցնելուց։ Այսպիսով, ահա 5 ոսկե հարցերը։ Սովորեք այս 5 հարցերը բառ առ բառ։ Մի շեղվեք դրանք հարցնելուց։ Շատ կարևոր է նրանց այդ հերթականությամբ հարցնելը։ Ցանցային մարքեթինգի աշխատողներից ոմանք պոտենցիալ հաճախորդների հետ խոսելիս կիրառում են հետաքրքրասիրության մոտեցում։ Մյուսները նախընտրում են ուղիղ մոտեցումը։ Ստորև բերված օրինակներն ավելի անմիջական մոտեցում են ցուցաբերում, քանի որ դա ավելի հեշտ է ցույց տալ։ Սղագրումներն արվել են իրական զրույցների ընթացքում։ Էնջին հանդիպում է Ռեյի եւ Ռութի հետ։ Ռեյն ու Ռութը 20-ից մի փոքր ավելի են։ Նրանք հենց նոր են տեղափոխվել նոր տուն Էնջիի հարևանությամբ։ Ընկերական զրույցի ընթացքում Էնջին նշում է, որ զբաղված է ցանցային բիզնեսով եւ ուրախ կլինի այս հնարավորությունը ներկայացնել իր նոր հարևաններին։ Ռութն ասում է, որ դժվար, թե ինքը դրանով հետաքրքրվի, քանի որ ամուսիններին առանց այդ էլ ժամանակը չի հերիքում։ Ռեյի երկու տեղ է աշխատում եւ նա մինչեւ կոկորդը զբաղված է տնային գործերով։ Էնջին ասաց, որ ինքը ամեն ինչի անալի հասկանում է, բայց ամուսինների համար ցանկացած հարմար ժամանակ ինքը կարող է խոսել այս թեմայով։ Միգուցե Ռեյին ու Ռութին հետագայում դա հետաքրքրի։ Էնջին հարևաններին հրավիրեց իր տուն մի բաժակ սուրճի։ Միգուցե շաբաթ օրը 4-ի կողմերը, առաջարկեց նա։ Ռեյը եւ Ռութը համաձայնվեցին։ Ժամը 4-ին նրանք հասան Էնջիի տուն։
Սուրճից և զրույցից հետո Angie-ն ասաց, որ դա էլ հենց ցանցային մարքեթինգն է։ Ray-ը և Ruth-ը պատմեցին, որ նրանք լսել էին այդ մասին և ծանոթ են մարդկանց, որոնք հաջողության չեն հասել։ Ruth-ի և Ray-ի ծանոթները օճառ էին վաճառում, բայց այստեղ նախաձեռնությունը ստանձնեց Angie-ն։ Դուք գիտեք, ինչու են մարդիկ ցանցային մարքեթինգով զբաղվում։ Այն վաճառքի բուրգի նման մի բան է, այդպես չէ՞։ Թույլ տվեք ես ձեզ բացատրեմ։ Angie-ն կարծես պատահաբար հանելով ԱՄԳ ցուցակով քարտը ասաց. «Ահա սրանք են այն հիմնական պատճառները, որոնցով մարդիկ զբաղվում են ցանցային մարքեթինգով։ Որն է ձեր համար առաջնահերթ խնդիր»։ «Ֆինանսական ազատությունը մեզ համար ամենակարևորն է»,» ասաց Ray-ը, իսկ Ruth-ը հաստատեց. «Այո, այո, դա շատ կարևոր է»։ «Ինչու ես այդպես կարծում»։ «Քանի որ ես երկու աշխատանք ունեմ՝ տան վարկս մարելու համար»։ Այո, և Ruth-ն էլ է ստիպված քրտնաջան աշխատել, հատկապես այն բանից հետո, երբ մենք դարձանք մեկ ընտանիք։ Մեզ իսկական ընտանեկան բույն է հարկավոր։ Մենք ուզում ենք, որ մեր երեխաները լավ կրթություն ստանան։ Մենք չենք ցանկանում ամբողջ կյանքում մտածել, թե որտեղից փող հայթայթենք»։ Angie-ն ասաց. «Ինչու է դա ձեզ համար այդքան կարևոր»։ «Ես արդեն ասացի, որ մենք պետք է տան փողը վճարենք և մեր երեխաներին լավ կրթության տանք։ Ես ու Ruth-ը այդ հնարավորությունները չենք ունեցել»։ Ruth-ն ընդհատեց. «Դա ճիշտ է, ծնողներս միշտ փորձում են ծայրը ծայրին հասցնել, մենք չենք ուզում ապրել այդպիսի կյանքով»։ «Ինչ տեղի կունենա, եթե ֆինանսական ազատության չհասնեք»,» հարցրեց Angie-ն։ «Մենք կհայտնվենք նույն իրավիճակում, ինչ մեր ծնողները։ Մենք ստիպված կլինենք խնայել ամեն ինչի վրա։ Դժվար թե կարողանանք ծայրը ծայրին հասցնել»։ Ruth-ը շարունակեց. «Երեխաների կրթությունը թանկ արժի, առանց փողի մենք չենք կարող նրանց լավ սկիզբ տալ կյանքում»։ «Ինչու է սա անհանգստացնում ձեզ»,» հարցրեց նորից Angie-ն։ Ray-ը արդեն լարված էր։ «Մենք արդեն ասել ենք, որ առանց ֆինանսական ազատության կյանքը վերածվում է անընդհատ պայքարի, ով սա կցանկանա»։ «Եվ բացի այդ, մենք պետք է մտածենք կենսաթոշակի մասին»,» շարունակեց Ruth-ը։ «Այդ պատճառով մենք հիմա պետք է քրտնաջան աշխատենք»։ Վերլուծություն. Այս խոսակցության մեջ չկա մի բան, որ մյուս ամուսինները չեն կարող չասել։ Միակ տարբերությունն այն է, որ Angie-ն խոսակցության մեջ օգտագործեց 5 ոսկե հարցերը, իսկ Ruth-ն ու Ray-ը բացահայտեցին իրենց առաջնային մոտիվացիոն գործոնը։ Նույնիսկ եթե Angie-ն կռահեր իր հարևանների ԱՄԳ-ն, Ruth-ն ու Ray-ը կհավատային, որ դա իր գաղափարն է, այլ ոչ թե իրենցը։ Եթե Angie-ն խոսեր ֆինանսական ազատության մասին, Ruth-ն ու Ray-ը գրեթե հաստատ առարկություն կգտնեին, քանի որ այդպես ասաց նա։ Բայց քանի որ իրենք սկսեցին խոսել այդ մասին, ամեն ինչ անցավ սահուն և առանց որևէ առարկության։ Եկեք վերանայենք 5 հիմնական հարցերը։ Որն է ձեր հիմնական առաջնահերթությունը։ Իրականում Angie-ն հարցնում է. «Դուք այսօր ինչու կմիանայիք ցանցային մարքեթինգի համակարգին»։ Ray-ը պատասխանեց, որ իրենց ընտանիքի առաջնային մոտիվացիոն գործոնը ֆինանսական ազատությունն է։ Ահա թե ինչու նրանք կարող էին միանալ Angie-ին։ Երկրորդ. «Ինչու եք հենց այդպես կարծում»։ Իրականում այս հարցը կարող էր ձևակերպվել հետևյալ կերպ. «Ինչու եք մեզ միանում հենց այդ պատճառով»։ Ամուսինները բացատրեցին, որ ցանկանում են վճարել տան համար և իրենց երեխաներին լավ կրթություն տալ։ Նրանք չեն ցանկանում հաշվել յուրաքանչյուր դոլարը։ Երրորդ. «Ինչու է դա ձեզ համար այդքան կարևոր»։ Այս հարցը կարող է վերաձևակերպվել հետևյալ կերպ. «Կրկին ասեք ինձ, ինչու հենց այս պատճառով որոշեցիք անդամակցել ցանցային մարքեթինգի կազմակերպությանը»։ Ray-ն ասում է. «Ինչպես ես արդեն ասացի»։ Նա կրկնում է ասվածը, ամրապնդելով այն դրդապատճառները, որոնք կարող են մղել նրան միանալու ցանցային մարքեթինգի կազմակերպությանը։ Ruth-ը նույնպես առաջարկում է ամուսնուն, պատճառաբանելով, թե ինչու է ֆինանսական ազատությունը շատ կարևոր ամուսինների համար։ Նրա ծնողները պայքարում էին ծայրը ծայրին հասցնելու համար, և նա չի ուզում նրանց պես ապրել։ Չորրորդ. «Ինչ տեղի կունենա, եթե ֆինանսական ազատության չհասնեք»։ Իրականում այս հարցը հնչում է այսպես. «Ինչ տեղի կունենա, եթե դուք չմիանաք ցանցային մարքեթինգի կազմակերպությանը»։ Ամուսինների հուզմունքն առավելագույնի է հասնում։ Նրանք Angie-ին ասում են, որ չեն ցանկանում ապրել այնպես, ինչպես իրենց ծնողներն են ապրել, և չեն ուզում ընդունել այն փաստը, որ իրենց երեխաները լավ կրթություն չեն ստանա, միայն այն պատճառով, որ իրենք փող չունեն։ Հինգերորդ. «Ինչու է դա անհանգստացնում ձեզ»։ Այս հարցը զույգին դրդում է կրկնել իրենց հիմնական փաստարկը։ Երկուսն էլ աշխուժանում են։ Նրանք անընդհատ կրկնում են, թե ինչու ֆինանսական ազատությունն իրենց համար այդքան կարևոր է։ Սա է այն հիմնական պատճառը, որի համար նրանք կարող էին միանալ ցանցային մարքեթինգի կազմակերպությանը։
Նրանք իրենք հենց ամեն ինչ բացատրեցին Angie-ին։ Նա ստիպված չէր նրանց ոչինչ ասել։ Եթե Angie-ին երիտասարդ զույգին ասեր նույն բանը, նրանք անշուշտ կարարկեին։ Բայց քանի որ նրանք իրենք են բացատրել նրան, թե ինչու են ցանկանում միանալ, նրանց պատճառները բացարձակապես ռեալ են։ Այս զրույցից հետո Angie-ն ցույց է տալիս Ruth-ին և Ray-ին, թե ինչպես է աշխատում նրա ծրագիրը և կրկնում է նրանց ասացները, նկարագրելով ցանցային մարքեթինգի առավելություններն ու արդյունքները։ Նա նրանց բացատրեց ամբողջ շահույթը, որը նրանք կարող են ստանալ, և այն ցավը, որից նրանք կարող են խուսափել։ Ruth-ի և Ray-ի տեսանկյունից դա նրանց երազանքի իրական կատարումն էր, քանի որ նրանք լսում էին իրենց իսկ սեփական խոսքերը։ Իրենց սեփական նպատակներն ու վախերը իրագործվել էին նրա առաջարկած ծրագրի մեջ։ Ամեն ինչ միայն նրանց էր պատկանում, ոչ թե Angie-ին։ Ինչպես Բրունոն կոտրեց պինդ ընկույզը։ Բրունոն ինժեներ էր աշխատում։ Իր գործընկերների թվում էր Jim-ը։ Մեկ տարի առաջ Բրունոն սկսել էր զբաղվել ցանցային մարքեթինգով և հասկացել, որ այս զբաղմունքը թույլ կտա իրեն ազատվել ինժեներական աշխատանքի առօրյայից։ Նա ցանկանում էր ընդլայնել իր հորիզոնները։ Բրունոն Jim-ի մոտ մի քանի անգամ նշել էր բիզնեսի հնարավորությունների մասին, բայց Jim-ի արձագանքը բացարձակապես սառն էր եղել և կտրված։ Jim-ի քույրը նման մի բան էր անում, և մեկ անգամ չէ, որ փորձել է եղբորը ներգրավել իր գործի մեջ, բայց նա ընդդիմանում էր, իրեն համարելով ինժեներ, ոչ թե վաճառական։ Նա ընդհանրապես չէր ցանկանում ձանձրացնել իր ընկերներին։ Սուրճի բաժակի շուրջ Բրունոն Jim-ին ցույց տվեց առաջնային մոտիվացիոն գործոնների ցանկով իր քարտը։ Jim-ը հայացք գցեց այցեքարտին, որտեղ Բրունոյի անվան տակ գրված էր ցանցային մարքեթինգ և առաքում։ Բրունոն հարցրեց. «Jim, դու գիտես ինչ է ցանցային մարքեթինգը»։ «Այո, ես արդեն ասել եմ, որ քույրս զբաղվում է դրանով, մի տեսակ բուրգի նման է, չէ»։ «Թույլ տուր քեզ դա բացատրեմ»։ Բրունոն շրջում է իր քարտը և Jim-ին ցույց է տալիս առաջնային մոտիվացիոն գործոնների ցանկը։ Բրունոն ասում է. «Այս ցանկից ո՞րն է քեզ համար ամենակարևորը, Jim»։ «Ահա, ես ենթադրում եմ, որ սեփական գործերով զբաղվելու և ուրիշներին օգնելու հնարավորությունը»։ «Ինչու հատուկ այս նպատակներն ընտրեցիր»։ «Ես կցանկանայի աշխատել ինձ համար, քանի որ 20 տարի է, ինչ ձգում եմ այս առօրյան»։ «Եթե ես սկսեի իմ սեփական բիզնեսը, կարող էի օգնել այլ մարդկանց»։ «Հոգնել եմ այս ամբողջ վազվզոցից»։ «Այս պատճառով ես ներգրավվեցի բարեգործական հանձնաժողովի աշխատանքներին»։ «Ինչու է դա քեզ համար այդքան կարևոր»։ Jim-ը պատասխանեց. «Ինչպես արդեն ասացի, ապագան ինձ նույն առօրյան է խոստանում։ Դու ինքդ էլ գիտես, Բրունո, ավելի ու ավելի հաճախ ես սկսում մտածել կենսաթոշակի մասին, և դա շատ ցավալի է»։ «Ես կցանկանայի այլ բան անել, բայց 38 տարեկանում ռիսկային է նոր բան սկսելը»։ «Ինչ կլինի, եթե դու չկարողանաս բացել քո սեփական գործը»՝ հարցրեց Բրունոն։ Jim-ն անորոշ էր. «Ինչպես ասացի, ինձ նույն ռեժիմն է սպասում։ Մեր տարիքի տղաները հաճախ են մահանում սթրեսից։ Եթե ես ավելի շատ ժամանակ ունենայի, ես կներառվեի այն դպրոցի ծնողական հանձնաժողովում, որտեղ որդիս է սովորում։ Ես կարող էի ավելի շատ ժամանակ անցկացնել իմ արհեստանոցում և զբաղվել իմ սիրած գործով։ Ես հոգնել եմ այն բանից, որ իմ կյանքը ղեկավարում են այլ մարդիկ»։ «Ինչու է դա քեզ անհանգստացնում»՝ նորից հարցրեց Բրունոն։ «Քանի որ ես կցանկանայի մեկ այլ բանով զբաղվել»՝ ասաց Jim-ը։ «Ես կցանկանայի ավելի շատ ապրել և ավելի քիչ աշխատել»։ «Ես կցանկանայի զբաղվել նրանով, ինչն ինձ շատ է դուր գալիս»՝ Բրունոն ասաց։ «Ցանցային մարքեթինգը հենց դրա համար էլ գոյություն ունի։ Դրա օգնությամբ դու ավելի շատ ժամանակ, ավելի շատ ազատություն կունենաս։ Դու կկարողանաս զբաղվել քո սեփական գործով, օգնել այլ մարդկանց, և նոր կարիերա սկսելու հարկ չկա»։ «Արի քեզ պատմեմ, թե ինչպես է դա աշխատել ինձ համար»։ Գրեթե մեկ տարի Բրունոն անհաջող փորձում էր Jim-ին հետաքրքրել ցանցային մարքեթինգով։ Երբ նա իմացավ 5 ոսկե հարցերի գաղտնիքը, նա հասկացավ, որ այս ամբողջ ընթացքում ինքը Jim-ին պնդել էր, թե նա ինչ պետք է անի իր սեփական կյանքի հետ։ Այս գաղափարը պատկանում էր Բրունոյին, ոչ թե Jim-ին։ Առաջնային մոտիվացիոն գործոնների ցանկը և 5 ոսկե հարցերը թույլ տվեցին Jim-ին արտահայտելու իր սեփական գաղափարը, թե ինչու պետք է զբաղվի ցանցային մարքեթինգով։ Երբ Jim-ը տեսավ բիզնես ծրագիրը, նա չէր կարողանում հավատալ սեփական աչքերին։ «Ինչու նախկինում ոչ ոք ինձ չի ասել այս մասին»՝ զարբացավ նա, «բայց ամեն ինչ շատ պարզ է»։ Բոլորը նրան պնդում էին, թե ինչու պետք է զբաղվի ցանցային մարքեթինգով, և ոչ ոք չէր խնդրում նրան խոսել իր առաջնային մոտիվացիոն գործոնների մասին։ Ինչպես համոզել ատամնաբուժին։
Այս միջադեպը ինձ հետ է տեղի ունեցել։ 44-ամյա Ֆրենկը իմ ատամնաբուժն էր։ Նա մի հսկայական տուն ուներ լողափին, շքեղ մեքենա և շատ աշխատանք։ Համընդհանուր չափանիշներով նա կարող էր հաջողակ մարդ համարվել։ Մի օր ես գնացի մեր առևտրի կենտրոն և տեսա նրան սրճարանում նստած։ Ես որոշեցի նրա հետ մի բաժակ սուրճ խմել։ «Ինչպես ես, Ֆրենկ»։ Ֆրենկն առանց խանդավանության պատասխանեց. «Ամեն ինչ կարքին է»։ «Դե, Ֆրենկ, դու ապրում ես լողափում, շատ աշխատանք ու շատ փող ունես, հավանաբար ամեն ինչ լավ է»։ Ֆրենկն ասաց. «Այդպիսին է կյանքը»։ «Եթե քո կյանքը քեզ դուր չի գալիս, ինչու ամեն ինչ չթողնել և այլ բանով զբաղվել»։ Ֆրենկը պատասխանեց. «Ես կասկածում եմ, որ դա ինձ կհաջողվի, Ալան»։ «Իսկ ինչու ոչ»։ Ֆրենկը ուսուցողական տոնով ասաց. «Քանի որ ես ատամնաբուժ եմ և միշտ ատամնաբուժ եմ եղել, դա է իմ մասնագիտությունը»։ Ալանը հետաքրքրվեց. «Երբ որոշեցիր ատամնաբուժ դառնալ, Ֆրենկ»։ «Ես համալսարան եկա 18 տարեկան հասակում և որոշեցի ընդունվել ատամնաբուժական ֆակուլտետ»։ «Ֆրենկ, քեզ դուր է գալիս ատամնաբուժ լինելը»։ Կասկածանքով Ֆրենկը ասաց. «Իրականում ոչ, բայց ես կարող եմ վճարել իմ բոլոր հաշիվները»։ «Ֆրենկ, եթե 18 տարեկան մի ուսանող գար քո աշխատասենյակ և ասեր, թե ինչ պետք է անես առաջիկա 20 տարիների ընթացքում, դու նրան կլսեիր»։ Ֆրենկն ասաց ժպտալով. «18 տարեկան երիտասարդը բան չունի ասելու 44 տարեկան ստոմատոլոգին»։ «Ուրեմն դու նրան չէիր լսի»։ «Երբեք»։ «Այդ դեպքում ինչու դուք»։ Զրույցը փակուղի մտավ։ Ֆրենկը մտահոգվեց։ Նա երբեք չէր մտածել, որ 18 տարեկան տղայի կայացրած ակնթարթային որոշումն արդեն իսկ ղեկավարում է իր ողջ կյանքի ընթացքը։ «Ես հասկացա, թե իմ հարցը ինչ ազդեցություն է ունեցել նրա վրա և որոշեցի առիթը բաց չթողնել»։ «Ես ձեռքը գրպանս տարա, հանեցի իմ այցեքարտը, որի հակառակ կողմում ԱՄԳ ցանկն էր, և դրեցի նրա առջև դրված սեղանին»։ «Ֆրենկ, նայիր այս ցանկին»։ «Ինչն է քեզ համար կյանքում ամենակարևորը»։ Մի փոքր մտածելուց հետո Ֆրենկը վերջապես պատասխանեց. «Ավելի շատ ազատ ժամանակ»։ «Ինչու ընտրեցի հենց այս նպատակը»։ «Ես արթնանում եմ ժամը 6-ին, քանի որ 8:30-ին առաջին հիվանդը գալիս է ինձ մոտ։ Ես աշխատում եմ մինչ երեկոյան 6-ը, և այս ամբողջ ընթացքում ինձ մոտ գալիս են հիվանդներ, ովքեր բոլորովին ուրախ չեն ինձ տեսնելուց»։ «Ես երբեք ժամանակ չունեմ ինձ համար, երեխաների համար, նույնիսկ հանգստյան օրերին ես չափազանց զբաղված եմ. Ազատ ժամանակն այն է, ինչն իսկապես ինձ պակասում է»։ Ալանը հարցրեց. «Ինչու է դա քեզ համար այդքան կարևոր, Ֆրենկ»։ Ֆրենկն անորոշ էր. «Ինչպես արդեն ասացի, իմ կյանքը ծրագրված է բառացիորեն րոպե առ րոպե. կարծում եմ ինձ համար ավելի լավ էր դառնալ դպրոցի ուսուցիչ. այդ ժամանակ ես կունենայի ազատ ժամանակ և նույնիսկ արձակուրդ»։ «Ինչ եք ուզում ասել»՝ հարցրեց Ալանը։ Ֆրենկը պատասխանեց. «Ատամնաբուժությունն ամենևին այն չէ, ինչ թվում է առաջին հայացքից. երբ ես առաջին անգամ որոշեցի ատամնաբուժ դառնալ»։ 5 րոպե Ֆրենկը կրկոտ պատմում էր ինձ այդ ծուղակի մասին, որում հայտնվել էր։ «Ինչ կպատահի, եթե ավելի շատ ազատ ժամանակ չստանաս, Ֆրենկ»։ Ֆրենկը հուսահատ ասաց. «Ես իմ կյանքի մնացած մասը կանցկացնեմ ընդունարանում, երեխաներս արագ են մեծանում և նրանք ժամանակ չունեն ինձ հետ շփվելու»։ Կինս ասում է, որ այլևս չի կարող դիմանալ այդ վիճակին, որովհետև ես անընդհատ գտնվում եմ աշխատավայրում»։ Ֆրենկի դեմքը գունատվում է, աչքերը լցվում են արցունքներով։ «Ես մտածեցի, որ նա պատրաստվում է լաց լինել»։ 20 տարվա ընթացքում առաջին անգամ նա արտահայտեց այն, ինչ կուտակվել էր իր մոտ»։ Ալանը նրբանկատորեն ասաց. «Ինչու է դա քեզ այդքան անհանգստացնում, Ֆրենկ»։ Ֆրենկը չպատասխանեց. «Նա չի կարողանում. այս ամենը սպանում է իրեն. նա նստած է առանց շարժվելու ու ոչինչ չի ասում»։ «Ես չսկսեցի նրանից տեղեկություն քամել»։ «Չեմ կարծում, որ նա կցանկանար կիսվել ինձ հետ»։ «Ես եկել եմ այստեղ եգիպտացորինի փաթիլներ գնելու, ոչն է ատամնաբուժի կյանքը փոխելու»։ 3 ամիս անց ես գնացի Ֆրենկի գրասենյակ, բուժքույրն ինձ ասաց, որ նա չկա»։ 2 օրը նա իր հիվանդներին հայտարարեց, որ ընկերոջն է հանձնում պրակտիկան, ինքն էլ գմեկնում է արձակուրդի։ Մոտ 3 ամիս նրան չտեսա։ 1 տարի անց իմացա, որ նա առևտրով է զբաղվում և շատ գոհ է։ «Ես չգիտեմ, թե ինչով է զբաղվում այժմ Ֆրենկը, բայց նրա ճակատագիրը ևս մեկ անգամ ապացուցում է, թե որքանով է արդյունավետ այս տեխնիկան և ինչպես է այն փոխում մարդկանց կյանքը ամենաանսպասելի ձևերով»։
Միգուցե Ֆրենկն անցավ ցանցային մարքեթինգի, ով գիտի։ Հաճախորդ առանց առաջնահերթությունների։ Կարող է պատահել նաև, որ հանդիպեք մի հաճախորդի, ով պնդում է, որ չունի առաջնահերթություններ։ Որոշ մարդիկ առաջնահերթություններ չունեն երկու պատճառներից որևիցե մեկով։ Առաջին, նախ նրանք անկեղծորեն համոզված են, որ իրենց կյանքում առաջնահերթություններ չկան, ոչ հիմնական, ոչ էլ երկրորդական։ Այս դեպքում շնորհակալություն հայտնեք նրանց ուշադրության համար և փնտրեք մեկ այլ հաճախորդի։ Մի վատնեք ձեր ժամանակը մարդկանց հետ, ովքեր հույսեր, երազանքներ և առաջնահերթություններ չունեն։ Երկրորդ մարդիկ կարող են պարզապես վախենալ նշել իրենց առաջնահերթությունները, քանի որ դրանից հետո նրանք ստիպված կլինեն գործել դրանց համապատասխան։ Ահա թե ինչպես կարելի է խոսել նման հաճախորդների հետ։ Որն է ձեր համար ամենակարևորը։ Հաճախորդը պատասխանում է. «Ոչինչ, ընդհանուր առմամբ»։ «Ոչինչ»։ «Ոչ, հիմա ինձ համար ոչ մի բան կարևոր չէ»։ Դուք հարցնում եք. «Դե ինչ, եթե դուք ստիպված լինեիք ընտրել ձեզ համար ամենակարևորը, ինչը կընտրեիք»։ «Դե այդ դեպքում գուցե ֆինանսական ազատությունը»։ Դուք հարցնում եք. «Ինչու հենց դա»։ Պատասխան. «Քանի որ ինձ համար կարևոր է փող ունենալը և»։ Այժմ դուք կարող եք անցնել 5 ոսկե հարցերին։ Լռության ուժը։ Հարց տալուց հետո դուք պետք է լիակատար լռություն պահպանեք, քանի դեռ հաճախորդը չի ավարտել խոսքը։ Մի տրվեք հաճախորդին օգնելու գայթակղությանը, որոշելու իր առաջնահերթությունները։ Այդ գաղափարը պետք է ամբողջովին իրեն պատկանի, ոչ թե ձեզ։ Հաճախորդը պետք է ձեզ ասի, թե ինչու է անհրաժեշտ, որ նա միանա ձեր բիզնեսին։ Հնարավոր է, որ դուք լինեք նրա կյանքում առաջին մարդը, ով նրան տվել է մի կարևոր հարց և ժամանակ է տվել դրան պատասխանելու։ Նույնիսկ եթե ձեր հաճախորդն արդեն մի քանի անգամ մտածել է ցանցային մարքեթինգի ոլորտում աշխատելու մասին, դուք ամենայն հավանականությամբ առաջինը կլինեք, ով նրան հարց կտա ու կլռի։ Հաճախորդի պատասխանները ձեզ ցույց կտան, թե ինչ պարտավորություններ և որքան ժամանակ է նա պատրաստ ընդունել։ Ինչպես առանձնացնել ոչխարներ նայծերից։ 5 ոսկե հարցերին հաճախորդի պատասխանների անկեղծությունն ու խորությունը ցույց կտան, թե որքանով է նա մոտիվացված բիզնեսին։ Եթե հաճախորդի պատասխանները խուսափողական են, պատահական և անհամոզիչ, ապա այդ ժամ դուք պետք է մտածեք, թե արդյոք նա հարմար է ձեր ցանցում աշխատելու համար։ Եթե հաճախորդը չունի հաջողության հասնելու կրկոտ ցանկություն, նա կշարունակի բողոքել։ Եթե 5 ոսկե հարցերին հաճախորդի պատասխանները համոզիչ չեն, գուցե ավելի լավ է այլ հաճախորդ փնտրեք։ Անհամոզիչ, խուսափողական պատասխաններ տվող հաճախորդները միայն կկորցնեն ձեր ժամանակը։ Նրանք, ովքեր հստակ սահմանել են իրենց առաջնահերթությունները, անպայման հաջողության կհասնեն, նույնիսկ առանց ձեր օգնության։ Ցանցային բիզնես կառուցելը նման է այգի աճեցնելուն։ Դուք փխրեցնում եք հողը, պարարտացնում այն, դուրս եք բերում մոլախոտեր և պաշտպանում եք ձեր բույսերը վատ եղանակից, բայց որոշ սերմեր աճում են, իսկ մյուսներն այդպես էլ մնում են հողի մեջ։ Դուք կարող եք միայն ջուր տալ, պարարտացնել և քախան անել։ Ուժեղ սերմերը կծլեն, չնայած ձեր բոլոր ջանքերին։ Եթե ձեր տնկած սերմերը թույլ են և չունեն կենսունակություն, ապա դուք կարող եք հավիտյան ջրել այն հույսով, որ դրանք ծլելու են, բայց այդպես էլ չի հաջողվի։ Մի խափեք ինքներդ ձեզ, թույլ սերմերից երբեք ուժեղ և գեղեցիկ բույս չի աճի։ Եթե այդպիսի բան պատահում էլ է, ապա չափազանց հազվադեպ։ Հաջողության հիմնական գաղտնիքը լավ, առողջ սերմերն են։ 5 ոսկե հարցերն ունեն միանգամայն նույն նպատակը։ Դրանք որոշում են սերմացուի պոտենցիալ ուժը նախքան նրա գետնին ընկնելը։ Եթե հաճախորդն անորոշ ու համոզիչ կերպով է պատասխանում ձեր հարցերին, դա թույլ սերմ է։ Գուցե նրա ժամանակը դեռ չի եկել, կամ գուցե պարզապես կգնի ձեր առաջարկած ապրանքը։ Հովանավորեք նման հաճախորդին ըստ հնարավորության, բայց ձեր ժամանակի մեծ մասը տրամադրեք ուժեղ սերմերին։ Խմբում ցուցակի օգտագործումը։ Մի փոքր վարժվելով դուք կտեսնեք, որ այս քայլը հիանալի հնարավորություն է տալիս խմբային ներկայացման համար։ Կարող եք կամ օգտագործել առաջնային մոտիվացնող գործոնների նախապատրաստված ցուցակը, կամ էլ կազմել այն հանդիսատեսի պատասխանների հիման վրա։ Հարցրեք հավաքվածներին, թե ինչ պատճառներով նրանք կարող են ցանկանալ միանալ ցանցային մարքեթինգի կազմակերպությանը։ Նախապատրաստված ցուցակի միջոցով յուրաքանչյուր մասնակցի կարող եք հարցնել իր առաջնահերթությունների մասին։ Շատ շուտով ամբողջ հանդիսատեսը կմիանա շնորհանդեսին և հնարավոր է միանա ձեր բիզնեսին։ Եթե ձեր շնորհանդեսի ժամանակ նախընտրում եք ցուցակ կազմել, հարցրեք նրանցից յուրաքանչյուրին,
Ով է իրենց ասել իրենց առաջնահերթությունների մասին, ինչու է դա իրենց համար կարևոր, ապա հարցրեք մնացած ոսկե հարցերը։ Երբ մի քանի մարդ միմյանց ասում են, թե ինչու է իրենց համար կարևոր միանալ ցանցային մարքեթինգի կազմակերպությանը, դա չափազանց հետաքրքիր է։ Ձեզ մնում է միայն գլխով շարժել և ոգևորել մասնակիցներին։ Երորդ. Սեղմիր տակ կոճակը։ Ցուցադրիր ծրագիրը։ Ցանցային մարքեթինգով զբաղվողներից շատերը հաջողության են հասել սրանով։ Այս փուլում դուք կարող եք ցույց տալ, թե ինչպես է ձեր ծրագիրը նպաստելու երկրորդ փուլի ընթացքում բացահայտված հույսերի և երազանքների իրականացմանը, թեժ կոճակի գտնելուն։ Ձեր խնդիրն է ցույց տալ, թե ինչ արդյունքների կարելի է հասնել իրականացնելով ձեր բիզնես պլանը։ Այնուամենայնիվ կարևոր է չմոռանալ հետևյալ պնդումը։ Բիզնես պլանը պարզապես խնդրի լուծում է կամ երազանք իրականություն դարձնելու միջոց։ Լուծումը պետք է տրամաբանական իմաստ ունենա։ Բայց տրամաբանությունը ենթակա է միայն բանականությանը։ Հինգ ոսկե հարցերը բացում են հույզերը և մղում ձեզ անհրաժեշտ հաճախորդներին իրենց սեփական լուծումը գտնելուն։ Եթե դուք առաջարկում եք լուծում առանց նույնականացնելու հաճախորդի առաջնային մոտիվացիան, գործոնը հնարավոր է ձեզ հաջողվի հաճախորդի մոտ խանդավառություն արտնացնել, բայց հուզական մոտիվացիան անփոփոխ կմնա։ Այս դեպքում հաճախորդը գրեթե հաստատ կկորցնի հետաքրքրությունը ձեր առաջարկած գաղափարի նկատմամբ առաջիկա մի քանի օրվա ընթացքում։ Պլանը ներկայացնելիս օգտագործեք նույն բառերը, ինչ ձեր հաճախորդը, օրինակ. Այսպիսով դուք կարող եք դառնալ ձեր սեփական ճակատագրի տերը և ավելի շատ ժամանակ կունենաք ընտանիքի հետ անցկացնելու համար։ Սա նշանակում է, որ դուք կարող եք շուտ թոշակի անցնել, ի ձեր մնացած օրերը անցկացնել հարմարավետության և բավարարվածության մեջ։ Չորրորդ. Հասիր փոխադարձ պարտավորությունների։ Կրկնելով հաճախորդի կողմից բիզնես ծրագրի ցուցադրման ընթացքում արտասանված բառերը, դուք մի տեսակ դրանք ընդգրկում եք գործընթացում։ Ծրագիրը իմաստալից և մոտիվացված է դառնում։ Նրանում օգտագործում են ոչ թե ձեր, այլ հաճախորդի խոսքերը և մտքերը։ Եթե դուք օգտագործում եք վերնշված բոլոր տեխնիկաները հենց այնպես, ինչպես ես նկարագրել եմ, շատ հեշտ կլինի հաճախորդին հրավիրել միանալու ձեր ցանցին։ Մարդիկ կլցվեն իրենց սեփական էնտուզիազմով, և նրանք իրենք կցանկանան սկսել իրենց բիզնեսը։ Միշտ ներկայացրեք պրեզենտացիաներն այնպես, որ մասնակիցների ոգևորությունն անընդհատ աճի։ Դուք պետք է լինեք գործարար, բայց հանգիստ, կարծես զբաղվում եք դրանով ամեն օր։ Շատ կարևոր է հիշել, որ այն պահին, երբ հաճախորդները պատրաստ կլինեն միանալ ձեր ցանցին, դուք պետք է խնդրեք նրանց միանալ ձեր կազմակերպությանը։ Եղեք բաց, ինքնավստահ և վճռական։ Ասացեք հաճախորդին, որ ցանկանում եք, որ նա միանա ձեր ցանցին, այսօր, ոչ վաղը։ Ինչու է գործում այս համակարգը։ 4 բանալիների համակարգը ապացուցել է իր արդյունավետությունը։ Դուք կարող եք այն օգտագործել առավելագույն արդյունքի հասնելու համար։ Ցանցային մարքեթինգում աշխատողներից շատերը հիանալի աշխատանք են կատարում առաջին փուլում, սառույցը հալեցնելով։ Այս մարդիկ սովորում են բաց և ընկերական խոսել ուրիշների հետ, ինչը նրանց թույլ է տալիս արագ փոխընկերման հասնել։ Սակայն գրեթե ոչ ոք չգիտի, թե ինչպես ճիշտ գտնել թեժ կոճակը։ Սառույցի հալեցման փուլից հետո մարդկանց մեծ մասն ուղիղ անցնում է թեժ կոճակը սեղմելուն։ Նույնիսկ եթե բիզնես ծրագրի ներկայացումը փայլուն է անցել, հաճախորդները միշտ չէ, որ շարժարիտներ ունեն գործողություններ ձեռնարկելու, քանի որ դուք չեք կարողացել շարժել նրա հուզականությունը։ Ահա թե ինչու հաճախորդների մեծ մասը ոգևորված է պրեզենտացիայով, բայց անմիջապես հովանում է այն մտքից, որ դուք արտահայտել եք 1 կամ 2 օրվա ընթացքում։ Որոշ ցանցային աշխատողներ այնքան են կենտրոնացած բիզնես պլանի վրա, որ նրանց հաջողվում է վաճառել գաղափարը, բայց նրանց հետագա խոսքերով նրանք կարծես նորից ետ են գնում այն։ Բիզնես պլանը պարզապես լուծում է, որը թույլ կտա ձեր հաճախորդներին խուսափել ցավից և ստանալ իրենց որոնած օգուտները։ Ծրագիրը ցույց տալը իմաստ չունի, քանի դեռ չի բացահայտվել հաճախորդի առաջային մոտիվացիոն գործոնը, և հաճախորդն ինքը դա չի գիտակցել։ Եթե դուք լավ եք կարողանում գտնել տակ կոճակները, ապա չպետք է անհանգստանաք պարտավորություններ ստանձնելու համար։ Եթե գիտեք, թե ինչպես հուզականորեն ազդել հաճախորդի վրա, նա կփնտրի իր սեփական լուծումները սեփական խնդիրների համար։ Եվ հետո տակ կոճակներ գտնելը, դրանք սեղմելը և ձեր սեփական ցանց ստեղծելը կդառնա բոլորովին պարզ գործ։ Բաժին 3-րդ. Հաջողված պրեզենտացիայի համար 6 ռազմավարական հնարքներ։ Գոյություն ունեն 6 միանգամայն արդյունավետ հնարքներ, որոնք կապահովեն ձեր ցանկացած պրեզենտացիայի հաջողությունը։ Հնարք առաջին. Կամուրջներ կառուցել։ Կամուրջներ կառուցելը մի հնարք է, որն օգնում է չընդհատել խոսակցությունը և խուսափել մի իրավիճակից,
որտեղ դուք չափից դուրս շատ եք խոսում, իսկ ձեր զրուցակիցը չափից դուրս քիչ։ Շատ տխուր է, երբ դուք ձևակերպում եք գեղեցիկ ու բաց հարց, իսկ դիմացինից լսում եք «այո» կամ «ոչ»։ Մի պատմություն կյանքից, թե ինչպես Սյուն տակացրեց սառը ձուկը։ Ես կպատմեմ դիստրիբյուտոր Սյուի մասին, ով փորձում էր նոր հաճախորդի Ֆրեդի հետ փոխմբռնում ձեռք բերել։ Ֆրեդն աշխատում էր կոմպյուտերային կազմակերպությունում և համաձայնվել էր լսել Սյուին ճաշի ժամին։ Սկզբում Ֆրեդը լրակյաց և փակ էր, իսկ Սյուին շատ էր անհանգստացնում։ Ինչպես պատահեց, որ դու զբաղվեցիր համակարգչային բիզնեսով, Ֆրեդ։ Ինձ միշտ հետաքրքրել են համակարգիչները։ Զրույցի այս էտապում Սյուն բավարար ինֆորմացիա չուներ, որպեսի շարունակեր զրույցը, այդ պատճառով նա նորից բաց հարց տվեց. Իսկ համակարգչային բիզնեսում ի՞նչն է քեզ ամենից շատ դուր գալիս։ Այստեղ մշտապես ամեն ինչ փոխվում է։ Եվ նորից Սյուն ստացավ կարճ, ոչ տեղեկատվական պատասխան, ինչից հետո նա նորից պիտի փնտրի նոր բաց հարց, որը կբացահայտեր իսկական պատճառներ զրույցը շարունակելու համար։ Խնդիրը կայանում է նրանում, որ Սյուն ինչպիսի հարցեր էլ որ տալիս էր, Ֆրեդի հետ զրույցը հիշեցնում էր հարցաքնություն, իսկ Սյուն կարծես ոստիկանության շեֆն էր։ Եթե հաճախորդը տալիս է միավանք պատասխաններ և չի շտապում խոսակցությունը շարունակել, ապա անպայման պետք է կամուրջ կապել։ Որպես կամրջակ կարելի է օգտագործել հետևյալ արտահայտությունները. դուք ուզում եք ասել, օրինակ, և ինչ, այսպիսով, այդ ժամանակ դուք, որը նշանակում է, օգտագործելով կամրջակը, դուք լռում եք, հնարավորություն տալով զրուցակցին շարունակելու ձեր նախադասությունը։ Բարեբախտաբար Սյուն կարողացավ օգտագործել կամրջակներ, որն էլ օգնեց Ֆրեդին խոսեցնելու հարցում։ Սյուն հարցրեց. Ինչպես պատահեց, որ դուք զբաղվեցիք համակարգչային բիզնեսով, Ֆրեդ։ Ինձ միշտ հետաքրքրել են համակարգիչները։ Դուք ուզում եք ասել, ես ուզում եմ ասել, որ ինձ հետաքրքիր է տեղադրել ցանցային սիստեմներ խոշոր ու միջին կազմակերպություններում։ Այսինքն ես օգնում եմ մարդկանց ավելի արդյունավետ դարձնել իրենց բիզնեսը, ստեղծում եմ ծրագրային ապահովություն, որն էլ հեշտացնում է նրանց կյանքը։ Այսինքն, հարցրեց Սյուն, օրինակ, երեկ ես մի կազմակերպությունում համակարգ տեղադրեցի, քանի որ հաշվապահությունում առաջացել էին լուրջ խնդիրներ։ Նրանք զանգել էին ինձ և… Այս դեպքում Սյուն ոչ միայն կոտրեց ամուր կաղինը, այլ նաև հաճախորդի աչքում կարճող չթված։ Նշեք, որ ինքը Սյուն շատ քիչ էր խոսում, նա ձեռք բերեց մեծ քանակությամբ ինֆորմացիա Ֆրեդի մասին և հնարավորություն տվեց Ֆրեդին խոսելու իր համար հետաքրքիր բանի, հենց իր մասին։ Օգտագործելով կամրջակները, հիշեք երեք օգտակար հնարքների մասին։ Թեքվեք առաջ, բացեք ափը, ձգեք կամրջակի վերջին վանկը։ Արտաբերելով կամրջակի արտահայտությունը, հետ թեքվեք և լռեք։ Առաջ թեքվելով և բացելով ափը, դուք երկու նպատակ եք հետապնդում։ Առաջինը, անուղղակի դուք հասկացնում եք, որ ոչ մի վտանգ իր համար չեք ներկայացնում։ Եվ երկրորդ, դուք զրուցակիցին ցույց եք տալիս, որ հիմա իր հերթն է խոսելու և խոսակցության ղեկը իր ձեռքը վերցնելու։ Վերջին բառը ձգձգելով կամրջակը վերափոխվում է բաց հարցի։ Եթե դուք դա չեք անում, կամրջակը հնչում է ինչպես հաստատում։ Օրինակ, Ֆրեդ։ Եվ դրա շնորհիվ բիզնեսը դառնում է ավելի արդյունավետ։ Ինքը Սյուն շատ քիչ էր խոսում։ Նա ստացել է շատ օգտակար ինֆորմացիաներ Ֆրեդի մասին և նրան հնարավորություն էր տրվել խոսելու իր համար շատ կարևոր բանի, ինքն իր մասին։ Օգտագործելով կամրջակները հիշեք երեք կարևոր բաների մասին։ Առաջին, խոնարհվեք առաջ, բացելով ափը։ Երկրորդ, ձգձգեք կամրջակի վերջին վանկը։ Երրորդ, արտաբերելով կամրջակի արտահայտությունը, հետ թեքվեք ու լռեք։ Ձեռքի ափը բացած թեքվելով առաջ, դուք երկու նպատակ եք իրականացնում։ Նախ և առաջ դուք առանց խոսքերի հասկացնել եք տալիս, որ դուք ոչ մի ձևով վտանգ չեք ներկայացնում։ Երկրորդը, հասկանում եք, որ նրա հերթն է խոսելու և ինքն է կարգավորում իրավիճակը խոսակցության մեջ։ Ձգելով կամրջակի վերջին բառը, անավարտ արտահայտությունը դարձնում է բաց հարց։ Եթե դուք դա չեք անում, ապա կամրջակը հնչում է ինչպես հայտարարություն։ Օրինակ, Ֆրեդ, դրա շնորհիվ բիզնեսը կարող է դառնալ ավելի, որը նշանակում է, որ ավելի հեշտ է դառնում մարդկանց կյանքը և նրանք կարող են ավելի էֆեկտիվ շփվել գնորդների հետ։ Գիտեք, ֆիրմաներից շատերը պարզապես չունեն լավ սիստեմ։
Առանց երկարացնելու կամրջակի վերջին վանկը դուք հաստատում եք կամ արտահայտում եք ձեր կարծիքը։ Համոզիչ իմաստով արված համապատասխան արտահայտությունը կարող է հնչել նույնիսկ վիրավորական։ Երբ ասում ես կամրջակ արտահայտությունը, արագ լռիր։ Մի տրվիր գայթակղությանը ցույց տալու քո սեփական խելքն ու իմաստությունը, մի խախտեք ձեր լռությունը, որն առաջանում է կամրջակի օգտագործումից։ Բաց ափը ցույց է տալիս, որ հսկողությունը անցնում է զրուցակցի ձեռքը։ Այդ ժամանակ շատ կարևոր ինքն է, որ սպասեք, մինչև նա կասի հերթական արտահայտությունը։ Մարմնի շարժման լեզուն բնութագրում է ուշադրության աստիճանը։ Բերեմ օրինակ, թե ինչպես կամրջակի օգտագործումը թույլ է տալիս դուրս կորզել թաքնված մոտիվները եւ հաճախորդից ինֆորմացիա ստանալ։ Այն բանից հետո, երբ խոսակցության հսկողությունը տվեցիք զրուցակցին, հետ քաշվեք եւ ձեռքը դրեք քունքին գնահատող ժեստով։ Այդպիսի դիրքը ստիպում է զրուցակցին շարունակելու խոսակցությունը ծայրահեղ դեպքում այնքան ժամանակ, քանի դեռ դուք դա ուզում եք։ Ենթադրենք, որ ձեր հաճախորդի համար առաջնահերթությունը ֆինանսական անկախությունն է։ Դուք ասում եք. Եվ ո՞րն է ձեր գերխնդիրը։ Պատասխան՝ ֆինանսական անկախությունը։ Ինչու եք ընտրել հենց դա։ Որովհետև ինձ համար շատ կարևոր է փող ունենալը, որը թույլ կտա կյանքում ունենալ այն, ինչ որ ես ուզում եմ։ Դուք կրանում եք առաջ, բացում եք ափը, այսինքն։ Պատասխան՝ այսինքն փողը ինձ հնարավորություն կտա երեխաներին կրթություն տալ, ապրել ինձ համար հարմար կյանքով։ Դուք նորից թեքվում եք առաջ եւ բացում ափը։ Հարմարավետ ասելով ի նկատի ունեք։ Ես նկատի ունեմ կարողանամ անցկացնել հանգիստ այնտեղ, որտեղ ես եմ ուզում գնալ իմ երազած մեքենայով, երբեմն էլ ինձ լրացուցիչ բան թույլ տալ։ Օրինակ, այ օրինակ, եթե ես ուզենամ ինչ-որ տեղ գնամ, ապա այդպիսի հնարավորություն ունենամ։ Օգտագործելով կամրջակները դուք հաճախորդին ներքաշեցիք խոսակցության մեջ, որ ինքը խոսի իր իսկ մտքերի, զգացածների, ցանկությունների մասին։ Ամենակարևորն այն է, որ այս դեպքում ամբողջ ժամանակ դուք լռում եք եւ խոսակցությունը վարում է հաճախորդը։ Կամրջակները բաց հարցերի համար յուրահատուկ ձև են։ Դրանք կարելի է օգտագործել պրեզենտացիայի ժամանակ, երբ հաճախորդը շատ է լրակյաց, կամ էլ բավարարվում է կարճ մի բառանոց պատասխաններով։ Երբ դուք առաջին անգամ օգտագործում եք կամրջակ բառերը, ձեզ համար իրավիճակը տարօրինակ է թվում, նամանավանդ, երբ դուք շատ եք սիրում խոսել, որովհետև այդպիսի արտահայտություններից հետո անհրաժեշտ է երկար լռել։ Բայց եթե ձեր հաճախորդը կիսվում է միավանք կարճ պատասխաններով, խոսակցության ժամանակ պարբերաբար լռելը միանգամայն բնական է։ Կամրջակները օգտագործելը հետաքրքիր է եւ զվարճալի։ Դրանք պրեզենտացիան դարձում են ավելի հետաքրքիր եւ թույլ են տալիս օգտագործել լռության ուժը։ Կանոն երկրորդ. Կարճ խոնարում։ Մարդկանց մեծամասնության մտքով երբեք էլ չի անցել, թե մարդկանց մեջ վստահություն առաջացնելու ինչպիսի հզոր միջոց է կարճ խոնարումը։ Շատ երկրներում կարճ խոնարումը նշանակում է համաձայնություն եւ հաստատում։ Այս ժեստը արմատավորված է որպես հարգանքի աղեղ։ Եթե ես խոնարվում եմ քո առաջ, նշանակում է ես ենթարկվում եմ քո ցանկությանը։ Կարճ խոնարումները կարելի է կիրառել երկու եղանակով։ Մարմնի ժեստերի լեզուն դա ներքին զգացողությունների արտաքին արտահայտությունն է։ Եթե դուք դրական եք տրամադրված, ապա զրույցի ընթացքում դուք անկախ ձեզանից կարճ խոնարում եք անում։ Եթե դուք չեզոք եք տրամադրված, բայց գիտակցաբար սկսում եք խոնարվել, ապա դուք ձեր դիրքորոշումը փոխում եք դրականի։ Կարճ ասած, դրական կեցվածքը ստիպում է ձեզ խոնարվել, կամ հակառակը, խոնարումը առաջացնում է դրական դիրքորոշում։ Խոնարումը շատ վարակիչ է։ Եթե ես խոնարվում եմ քեզ, ապա դու էլ կանես պատասխան խոնարում։ Նույնիսկ եթե դու համաձայն չես այն բանի հետ, ինչը որ ես ասում եմ։ Խոնարումները դրանք գերազանց միջոցներ են, որոնք օգնում են հասնելու հաճախորդի հետ փոխհամաձայնության։ Բացի այդ, խոնարումները կարելի է ավարտել այնպիսի բանավոր հաստատումներով, ինչպիսին են։ Այդպես չէ, ճիշտ է, արդյոք այդպես է։ Երբ խոսողն ու լսողը միաժամանակ խոնարվում են, լսողը տրամադրվում է դրական, որն էլ բարձրացնում է զրույցի դրական ելքը։ Խոնարումը կարելի է հեշտությամբ սովորել։ Մցրեք այն ձեր մշտական խաղացանկի մեջ։ Մեկ շաբաթյա մարզանկից հետո դուք կարող եք հաջողությամբ օգտագործել խոնարումները ձեր սեփական հետաքրքրությունների համար։ Բացի այդ, խոնարումը օգնում է աջակցել խոսակցությանը։ Ահա թե ինչպես է դա արվում։ Տալով բաց հարցեր կամ օգտագործելով կամրջակները խոնարվեք, մինչև հաճախորդը կպատասխանի։ Երբ նա վերջացնում է խոսքը, շարունակեք խոնարվել։ Խոնարվեք նորից 5 անգամ, 1 վայրկյանանոց ընդմիջումներով։
Որպես կանոն, 4 վայրկյան հետո ձեր զրուցակիցը կսկսի խոսել նորից։ Այս կանոնի շնորհիվ դուք կարող եք ստանալ լրացուցիչ ինֆորմացիա։ Քանի դեռ դուք պահպանում եք նախկին դիրքը, ետ թեքված, ձեռքը քունքին դրած, դուք կարիք չունեք խոսելու։ Այդ դիրքում դուք երբեք հարցեր տվող քննիչի դերում չեք դիտվի։ Լսելով զրուցակցին, տարեք ձեր ձեռքը քունքին և հարթեք մազերը։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ այդ ժեստը խրախուսում է, որ զրուցակիցը շարունակի խոսել։ Կանոն 3-րդ. Նվազագույն խրախուսում։ Երբ զրուցակիցը խոսում է, նրան խրախուսեք, որպեսզի զրույցը շարունակվի։ Դրա համար օգտագործեք փոքր խրախուսական արտահայտություններ, ինչպիսին են «հասկանում եմ», «ահա», «ճիշտ է», «ինձ համար էլի պատմիր»։ Փոքրիկ խրախուսումը թույլ է տալիս կրկնապատկել ինֆորմացիան, որը ստանում եք զրուցակցից։ Փոքր խրախուսումը համադրելով խոնարհման ու կամրջակների հետ տալիս է շատ մեծ արդյունք, ապահովելով ցանկացած պրեզենտացիայի հաջողությունը։ Կանոն 4-րդ. Ինչպես պահենք տեսողական հսկողություն։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ կատարված պրեզենտացիաների ժամանակ տրված ինֆորմացիայի 87%-ը դիմացի մարդու ուղեղին հասնում է տեսողության միջոցով, 9%-ը լսելով և 4%-ը մնացած զգայական օրգաններով։ Եթե օրինակ, մինչև դուք կպատմեք, հաճախորդը ուշադիր նայում է վերացական մատերիալին, նա յուրացնում է ոչ ավել, քան 9% ձեր հաղորդածից, եթե այն անմիջապես կապված չէ այն բանի հետ, ինչին ինքը նայում էր։ Եթե դուք կախում եք ինչ-որ տան նկար, բայց պատմում եք ինչ-որ ճանապարհորդության մասին, հաճախորդը կարող է նաև չհետևել ձեր մտքերին։ Եթե ձեր հաղորդածի իմաստը կապված է անմիջապես տեսողական նյութի հետ, ապա լսողը կյուրացնի 25-30%-ը ինֆորմացիայի, եթե նույնիսկ ձեզ չի նայում։ Որպեսի ապահովենք մաքսիմալ տեսողական հսկողություն, օգտագործեք գրիչ որպես ցուցիչ և նույն ժամանակ ասեք, թե ինչ է տեսնում լսողը։ Նայեք գրիչից վերև ուղիղ զրուցակցի աչքերին և ցույց տվեք նրան միայն այնտեղ, որտեղ ուղված է ձեր հայացքը։ Գրիչը զրուցակցին մագնիսական էֆեկտ է տալիս, իսկ երբ հաճախորդը նայում է ուղիղ ձեր աչքերի մեջ, ապա նա գերազանց կերպով հասկանում և հիշում է այն ամենը, ինչ դուք ասել եք։ Բնականաբար արդեն տրված ինֆորմացիայից կստանան մաքսիմալը։ Չմոռանաք, որ մյուս ձեռքի ափը պետք է բաց մնա։ Զրուցակիցը պետք է միշտ զգա, որ դուք իր համար վտանգ չեք ներկայացնում։ Կանոն 5-րդ. Փող համաձայնություն։ Երբ մարդիկ իրար հետ համաձայն են, ապա նրանք անգիտակցաբար նույն դիրքն են ընդունում և կրկնում են նույն ժեստերը։ Այդպես վարվելու նպատակը զրուցակցի հետ հասնել փոխընբռնման, խուսափել կոնֆլիկտներից։ Այսպիսով զրուցակիցները աննուղակի խոսում են իրար հետ. «Ես այնպիսին եմ, ինչպիսին դու, ես համաձայն եմ քեզ հետ և քո մտքերի հետ»։ Այդպիսի սինխրոնիկություն ծնվում է դեռ մոր արգանդում, երբ մեր մարմնի ֆունկցիաները և սրտի զարկերը կարգավորվում է մոր զարկերի հետ։ Ահա թե ինչու հայելային արտապատկերումը մարդու համար իրական է։ Զարմանալի չէ, թե ինչու ինքնաբերաբար կրկնօրինակում ենք այն մարդկանց պահվածքը, ում հետ փոխհամաձայնության ենք գալիս։ Այդպես պատահում է գործնական հանդիպումների և հասարակական մեծ միջոցառումների ժամանակ, որտեղ հավաքվածները իրենց լավ ու հարմարավետ են զգում միասին։ Երբ մարդիկ երկար են ապրում կողք կողքի, նրանք նման են դառնում իրար, հետո նրանք գնում են մի փոքրիկ շնիկ, որը նույնպես նման կլինի իրենց։ Կապիկը տեսնում է, կապիկը անում է։ Նկարում պատկերված է տիպիկ հայելային արտապատկերման օրինակ։ Տղամարդիկ կանգնած են նույն դիրքով, նույն ձևով պահել են գավաթները, նույն խմիչքով միատեսակ են հագնված և խոսակցության մեջ օգտագործում էին նույն բառերը։ Եթե նրանցից մեկը ձեռքը տանում է գրպանը, ապա մյուսները անում են դա ինքնաբերաբեր։ Երբ մեկը հենվում է մյուս ոտքին, ապա մյուսն էլ է անում դա։ Այնքան ժամանակ նրանց մոտ արտապատկերումը կլինի, քանի դեռ նրանք իրար հասկանում են։ Նմանությունը թույլ է տալիս մարդկանց թուլանալ։ Դա լավագույն միջոցն է մարդկանց հետ փոխմբռնման հասնելու։ Դանդաղ շարժման ժամանակ կարելի է նկատել, որ այդ վիճակում զրուցակիցները միաժամանակ են թարթում աչքերը, փչում են քթանցքերը, կիտում են հոնքերը։ Նրանց մոտ նույնիսկ բիբերն են լայնանում և նեղանում միաժամանակ։ Դա հիանալի է, քանի որ այդպիսի նուրբ փոքր շարժումը հնարավոր չէ կրկնօրինակել։ Դրական թրթիրների ճառագայթում։ Նմանությունը դա շարունակական միջոց է արագ հասնել փոխմբռնման։ Հանդիպելով նոր հաճախորդի, կրկնօրինակում եք նրա կեցվածքը, մարմնի խոնարհումը, ժեստերը, արտահայտությունները և ձայնի տոնայնությունը։ Այդ ժամանակ հաճախորդը ձեր նկատմամբ դառնում է բարյացակամ։ Գրեթե միշտ այդպես է,
Հավանական է, որ նա կասի, որ ձեզ հետ հեշտ է։ Դա բացատրվում է նրանով, որ նա ձեր մեջ իրեն է տեսնում։ Ուզում եմ զգուշացնել, որ պետք չէ վազել նմանության շատ արագ։ Շատ մարդիկ սկսեցին հասկանալ այս հնարքը, որում քիչ չէր իմ գրքի դերը։ Մարմնի շարժման լեզուն։ Բացի դրանից մոտ 100 միլիոն մարդ նայել է իմ հեռուստահաղորդումները եւ տեսագրությունները։ Նմանության տարբերությունները կանանց եւ տղամարդկանց միջև։ Տղամարդու եւ կնոջ ուղեղները տարբեր կառուցվածք ունեն։ Տղամարդն ու կինը տարբեր կերպ են արտահայտում իրեն զգացմունքները։ Կանանց մոտ ամեն ինչ գրված է դեմքին, իսկ տղամարդու մոտ արվում է մարմնի շարժումների ու ժեստերի միջոցով։ 10 վայրկյանի ընթացքում կնոջ դեմքի արտահայտությունը կարող է փոխվել 6 անգամ։ Լսելով նա նաև հաստատում է զրուցակցի էմոցիաները։ Նրա դեմքը արտահայտում է այն էմոցիաները, ինչ որ ունի զրուցակիցը։ Հետևելով զրուցակցին դուք կմտածեք, որ քննարկվող իրադարձությունը երկու կանանց հետ էլ պատահել է։ Ահա տիպիկ օրինակ, թե ինչպես է փոխվում կնոջ դեմքի արտահայտությունը, երբ նա խոսում է զրուցակցի հետ։ Տխրություն, զարմանք, զայրույթ, ուրախություն, վախ, ցանկություն։ Կինը գիտակցում է ասվածի իմաստը զրուցակցի ձայնի տոնից եւ մարմնի ժեստերից, եւ դա երևում է նրա դեմքից։ Եթե տղամարդն է ուզում կնոջ ուշադրությունը գրավել եւ ստիպել լսել, ապա նա պետք է ինքն էլ այդպես վարվի։ Որոշ տղամարդիկ ասում են, նա կմտածի, որ ես խելագար եմ։ Հետազոտությունները ցույց են տվել, որ կանայք այն տղամարդկանց, ովքեր կրկնօրինակում են իրենց էմոցիաները, համարում են խելացի, հետաքրքիր եւ հմայիչ, որքանով որ էմոցիաների դրսեւորումը միշտ համարվել է թուլության դրսեւորում եւ տղամարդուն դարձնում է խոցելի, այդ իսկ պատճառով էլ, երբ տղամարդը լսում է զրուցակցին, ավելի շատ հիշեցնում են մարմարե արձաններ։ Ահա 10 րոպեանոց զրույցի ժամանակ տղամարդու դեմքի արտահայտության փոփոխությունը։ Տխրություն, զարմանք, զայրույթ, ուրախություն, վախ, ցանկություն։ Իհարկե, ես մի քիչ չափազանցում եմ, սակայն այս նկարում ճշմարտության բաժին կա։ Տղամարդիկ հագնում են անտարբերության դիմակ, երբ լսում են զրուցակցին։ Նրանք դրանով ուզում են պահել իրավիճակի հսկողությունը իրենց ձեռքում։ Դա բոլորովին չի նշանակում, որ տղամարդիկ էմոցիաներ չունեն։ Ուղեղի հետազոտությունները ցույց են տվել, տղամարդիկ էլ ունեն նույնքան ուժեղ էմոցիաներ, ինչպիսին կանայք, սակայն նրանք այն թաքցնում են։ Որպեսի ֆիքսենք տղամարդու վարքը, մենք պետք է հասկանանք, որ տղամարդը իր էմոցիաներն արտահայտում է մարմնով, ոչ թե դեմքով։ Շատ կանանց մոտ դժվար է կրկնօրինակել տղամարդկային անտարբերությունը, քանի որ նրանց համար դա հավասարազոր է վախի ու ներկայացման առավելությանը։ Շատ կարևոր է իմանալ, երբեք մի պատճենեք այն զգացումները, որոնք ձեր կարծիքով զգում է ձեր զրուցակիցը, որովհետև եթե դուք չգուշակեք, աղետ կլինի, ձեզ կհամարեն աննորմալ կամ խենթ։ Տղամարդիկ, երբ կանայք իրենց լսում են դեմքի լուրջ արտահայտությամբ, համարում են ավելի ինտելիգենտ, զգայուն եւ ընկալող։ Կանոն 6. Հետևել զրուցակցի տեմպին։ Նմանության պրոցեսում զրուցակիցները կրկնօրինակում են միմյանց ձայնի տոնը, խոսքի արագությունը, որն էլ օգնում է, որ նրանք գան փոխմբռնման։ Զրուցակիցները հետևում են միմյանց ռիթմին, նրանք կարծես թե խմբով երգում են։ Հաճախ կարելի է տեսնել, թե ինչպես է խոսողը ձեռքով ռիթմը պահում, իսկ լսողը հաստատում է այդ ռիթմը խոնարհումով։ Երբ որ ժամանակի ընթացքում հարաբերությունները ամրապնդվում են, ժեստերի կրկնությունը թուլանում է, քանի որ զրուցակիցները սկսում են իրար ավելի լավ հասկանալ։ Այսպիսով, զրուցակցի ռիթմին հետևելը հիմքն է փոխանգբռնման։ Երբեք արագ չխոսեք զրուցակցի հետ։ Հետազոտությունները ցույց են տվել, որ արագ տեմպը մարդկանց մոտ ճնշման եւ հսկողության զգացում է առաջացնում։ Խոսքի արագությունը համընկնում է ուղեղի աշխատանքի արագության հետ։ Այդպես է ուղեղն ընկալում ինֆորմացիան։ Խոսեք այնպիսի արագությամբ, ինչպիսին զրուցակիցն ունի կամ ավելի դանդաղ։ Կրկնօրինակեք ձայնի տոնն ու առոգանությունը։ Ձայնի ուժգնությունը հատկապես կարևոր է հեռախոսային խոսակցության ժամանակ, քանի որ այդ դեպքում միակ հասանելի բանը ձեզ համար ձայնն է իր տոնայնությամբ։ Այդ պատճառով էլ ձեզ պետք է փորձել ու փորձել։ Բաժին 4. Լավ տպավորություն թողնելու 6 հիանալի ձև։ Երկու գերազանց տարբերակ առաջին իսկ հայացքից ձեր մասին տպավորությունը փչացնելու։ 3. Հավասարություն։ Այս մարդը դուր է գալիս ինձ, մենք լավ լեզու կգտնենք իրար հետ։ Ոչ ոք առաջին տպավորությունը թողնելու համար երկրորդ հնարավորությունը չունի։ Ձեր տատիկն այս մասին հավանաբար մեկ անգամ չէ, որ պատմել է ձեզ։ Այդ հասկանալու համար նրան բարդ համակարգիչ անհրաժեշտ չէր։
Զրուցակցի մասին անձի տպավորության 90%-ը ստեղծվում է 4 րոպեից էլ պակաս ժամանակահատվածում։ Այդ ընթացքում մարդիկ հասցնում են որոշել ձեր տարիքը, կրթությունը, հեղինակությունը, եկամտի չափը, ընկերասիրությունը և նաև այն, թե դուք արդյոք վստահություն ներշնչող անձ եք, թե ոչ։ Մարդը նաև կարող է կողմնորոշվել, թե որքան գումար է քեզ տրամադրել առանց երաշխիքի։ Բարեբախտաբար կան 4 հնարքներ, որոնք կօգնեն ձեզ ստանալ ցանկալի տպավորություն։ Ես խոսում եմ ձերք սեղմումի, ժպիտի, հագնվելու ոճի և ինքնագնահատականի մասին։ Հնարք առաջին՝ ձերքի ափի ուժը։ Ամենատարածված շատ ուժեղ, սակայն գրեթե անտեսանելի ազդանշաններից է մարմնի լեզուն ափի միջոցով։ Ճիշտ օգտագործման դեպքում ձերքի ափը կարող է մեզ հեղինակություն հաղորդել և բարձրացնել մեզ։ Ձերքի ափի 3 հիմնական ժեստ կարելի է առանձնացնել։ Ափը վերև, ափը ներքև և սեղմված ձեռքով ցույց տված ափը։ Յուրաքանչյուր դիրքի իրավիճակը ցույց տանք օրինակով։ Օրինակ, ենթադրենք, թե մեկին խնդրում եք տեղափոխվել այլ վայր։ Ենթադրենք, թե դուք խոսում եք նույն տոնով, օգտագործում եք նույն բառերը և չեք փոխում ձեր դեմքի արտահայտությունը, փոխվում է ափի ժեստը։ Ափը վերև։ Սա սպառնացող ժեստ չէ։ Այն անձը, ում դուք խնդրում եք, ձեզանից որևէ սպառնալիք չի զգում։ Այս ժեստը օգտագործում է դեռևս քարե դարից։ Նեանդերտալացին այդպիսով ցույց է տալիս, որ իր ձեռքին զենք չունի։ Երբ ձեր ձեռքը դեպի ներքև է, դուք անմիջապես հաստատում եք ձեր հեղինակությունը։ Այդ ժեստը ցույց է տալիս, որ անձը զգում է իր հրամաններ տալու իրավունքը և գուցե նույնիսկ ձեր նկատմամբ ունի հակակրանք, առավել ևս, որ նա զգում է ձեր ինքնահաստատման իրավունքի գիտակցման բացակայությունը։ Եթե այս հնարքը օգտագործում եք շնորհանդեսի ժամանակ, ապա հաստատ կհանդիպեք հաճախորդի դիմադրությանն ու հակառակությանը։ Նկար բյում մատնացույց անող մատը կարելի է դիտարկել որպես խորհրդանշական ակումբ, որի հետ խոսնակը բառացիորեն ստիպում է խոսակցին ենթարկվել։ Մատը սլաքի ձևով խոսակցություններում օգտագործելը առավել տհաճ զենքերից մեկն է, հատկապես երբ այն հնչում է բարձր տոնայնությամբ։ Այդ ժեստը գրգռող է, բարկացնող և նսեմացնում է խոսողին։ Հետազոտողները ցույց են տալիս, որ ունկնդիրներն ավելի ագրեսիվ, կոպիտ, ինքնահավան, նույնիսկ գոռոզ են համարում այն մարդկանց, ովքեր առաջարկությունն անում են ժեստով, ձեռքի ափը ներքև և ցուցամատը սլաքի դիրքով։ Զարմանելի չէ, որ նման մարդկանցից ստացված տեղեկատվությունը դիտվում է որպես վախ ներշնչելու կամ վատ վիճակի մեջ գցելու միջոց։ Դա տեղի է ունենում այն պատճառով, որ ունկնդիրներն ամբողջությամբ կենտրոնանում են խոսողի վերաբերմունքի վրա և ոչ թե այն տեղեկատվությամբ, որ նա ցանկանում է փոխանցել։ Եթե ուղորթող մատը ձեզ համար հարազատ է դարձել, փորձեք այն փոխարինել դեպի վերև ափով կամ գոնե դեպի ներքև ափով։ Դուք կտեսնեք, որ նման ժեստը օգնում է ավելի հանգիստ մթնոլորտ ստեղծել և ավելի դրական ազդեցություն ունենալ ձեր լսարանի վրա։ Մարտավարություն 2. Ձեռք սեղմում։ Ձեռք սեղմումը գալիս է քարե դարից։ Երբ երկու նեանդերտացի հանդիպեցին, ձեռքերը մեկնեցին միմյանց, ձեռքի ափերը վեր, որ ցույց տան իրենք զենք չունեն։ Դարերի ընթացքում այդ ժեստը փոխվել է։ Մարդը ձեռքը բերեց այնպիսի ժեստ, ինչպիսիք են մեկը ձեռքը վերբարձացնելը, ձեռքը մոտեցնելը և հպելը սրտին, և շատ այլ տարբերակներ։ Ողջույնի հնագույն ծեսի ժամանակակից ձևը ներառում է իր մեջ հանդիպակաց ձեռքերի ձեռք սեղմումը։ Եվրոպայի և Ամերիկայի շատ երկրներում այս ժեստը օգտագործում է ինչպես հանդիպելիս, այնպես էլ բաժանվելիս։ Զրուցակիցները դա անում են միջին հաշվով 3-7 անգամ։ Հիշեք այն ամենը, ինչի մասին մենք խոսեցինք ձեռքի ափի ուղղության մասին։ Եկեք տեսնենք, թե ինչպես ձեռքի ափի ուղղությունը կազդի ձեռք սեղմումի վրա։ Ասենք, դուք հանդիպում եք նոր մարդու և սեղմում եք նրա ձեռքը։ Ձեռք սեղմելը կարող է փոխանցել 3 հիմնական հարաբերություն։ Առաջին՝ գերակշռություն։ Այս մարդը փորձում է ինձ իրեն ենթարկել, ինձ պետք է ավելի զգուշավոր լինել։ Երկրորդ՝ ենթակայություն։ Ես կարող եմ այս մարդուն ինձ ենթարկել, նա կանի այն, ինչ ես ուզում եմ։ Նման հարաբերությունները փոխանցում են անգիտակցաբար։ Գերակշռությունը տեղի է ունենում այն ժամանակ, երբ դուք ձեր ձեռքի ափը այնպես եք պարզում, որ այն դեպի ներքև է։ Կարևոր չէ, որ ձեր ձեռքի ափը ուղիղ ներքև լինի, բավական է, որ այն ուղված լինի դեպի ցած, ձեր զրուցակցի ձեռքի ուղությամբ։ Այսպիսի ձեռք սեղմումը ցույց է տալիս, որ դուք փորձում եք վերահսկել իրավիճակը։ Հետազոտությունները, որոնք մասնակցել են 42 բարձրաստիճան մարդիկ, ցույց են տվել, որ նրանք ոչ միայն ձեռք սեղմման նախաձեռնողներ են, այլև միշտ ձեռքը ուղում են գերիշխող ձևով։
Այսպիսի ձեռք սեղմումը չի նշանակում համագործակցում կամ համաձայնություն։ Մարդկանց մեծ մասը կարծում է, որ դա տհաճ և վախեցնող է, այն առավել հաճախ օգտագործում է տղամարդկանց շրջանում։ Ճիշտ այնպես, ինչպես շները փորձում են ցուցադրել հնազանդություն, պարկել մեջքի վրա, մերկացնելով կոկորդը դեպի դիմացի շունը։ Մարդը ձեռքի ափը վեր է շրջում ստորադասություն ցույց տալու համար։ Եթե դուք շարժեք ձեռքի ափը վերև, ապա դուք այդպես ինքնաբերաբար վերահսկողությունը փոխանցում եք զրուցակցին։ Այսպիսի ձևը ավելի օգտակար է, եթե դուք ուզում եք ստեղծել այնպիսի տպավորություն զրուցակցի մոտ, որ նա ամբողջությամբ կառավարում է իրավիճակը։ Ինչպես հասնել փոխմբռնման ձեռք սեղմումի օգնությամբ։ Գոյություն ունի ձեռք սեղմումի միջոցով փոխմբռնման հասնելու երկու հիմնական կանոն։ Առաջին հերթին զրուցակիցները պետք է ուղղահայաց կանգնած լինեն և ցույց չտան ոչ գերակայություն, ոչ ենթակայություն։ Նման ձեռք սեղմումը խոսում է հավասարության մասին, նման իրավիճակում զրուցակիցները սպառնալիք չեն զգում և իրենց համարձակ ու հարմարավետ են զգում։ Երկրորդը, ձեռք սեղմումի ուժը պետք է հավասար լինի, դա նշանակում է, որ երբ ձեզ ծանոթացնեն 10 հոգանոց խմբի հետ, ձեզ պետք է մի քանի անգամ փոխել ձեռք սեղմումի ուժը և դիրքը։ Այս ձեռք սեղմումով չի արտահայտվում ոչ հաղթանակ, ոչ պարտություն, ոչ ոք ոչ մեկին չի վախեցնում և ոչ ոք ոչ մեկին չի ենթարկվում, զրուցակիցները բաց են նոր գաղափարների համար և չեն դատում մեկը մյուսին։ Ձեռք սեղմում, որից պետք է փախչել։ Երբեք մի սեղմեք ձեր նոր ծանոթների ձեռքերը երկու ձեռքով, չնայած ձեր տեսանկյունից այդպես դուք ցույց եք տալիս ընկերություն, ջերմություն և վստահություն, չնայած ձեր կարծիքին, երկու ձեռքով ձեռք սեղմումը զրուցակցի մոտ հակառակ տպավորություն է թողնում։ Զրուցակիցը սկսում է կարծել, որ դուք անկեղծ չեք, վստահելի չեք և ունեք ինչ-որ գաղտնի նպատակ։ Միշտ սեղմեք զրուցակցի ձեռքը մեկ ձեռքով, երբեք մի սեղմեք դիմացինի ձեռքը երկու ձեռքով։ Հնար 3. Պահեք իրերը ձեր ձախ ձեռքում։ Այս հնարքը առաջին հայացքից կարող է ակնհայտ թվալ, բայց քչերն են դրան ուշադրություն դարձնում։ Ձախ ձեռքով պահեք թղթապանակները, թղթերը, պայուսակները և խմիչքը։ Մենք ողջունում ենք միմյանց աջ ձեռքով։ Մեզանից շատերը դռները բացում են աջ ձեռքով, տեղափոխում իրերը աջ ձեռքով, աջ ձեռքով հրաժեշտ են տալիս։ Օրինակ, եթե ծանոթանանք մեկի հետ և ձեր աջ ձեռքին լինի բաժակ, ապա ստիպված կլինեք այն բռնել մյուս ձեռքով։ Նույնիսկ, եթե հաջողության եք հասնում այս հնարքում և չեք ցնցում զրուցակցին, նա ստիպված կլինի սեղմել ձեր սառը, թաց ձեռքը։ Եվ հենց այդ սառը, թաց, տհաճ ձեռք սեղմումով կորոշվի ձեր առաջին տպավորությունը։ Եթե դուք աջ ձեռքով փաստաթղթեր եք բռնում, իսկ հետո այն պետք է տեղափոխեք մյուս ձեռք, որ դուռը բացեք, աթոռը տեղափոխեք կամ էլ նոր զրուցակցի ձեռքը սեղմեք, դուք կարող եք թղթերը գցել հատակին և այն հավաքել հիմարի տպավորություն թողնելով։ Հնարք 4. Ժպիտի ուժը։ Մարդիկ միակ երկրային արարածներն են, որոնց համար մերկացրած ատամները այն բանի համար չեն, որ կծեն։ Ժպիտը խաղաղություն հաստատելու նշան է։ Ժպտում են նաև կապիկները և շիմպանզեները, այսպիսով ցույց տալով, որ սպառնալի չեն։ Ժպիտը խաղաղության հաստատման հնագույն ազդանշան է։ Մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որքան հաճախ եք ժպտում, այնքան ավելի են մոտենում զրուցակիցները քեզ, այնքան ավելի հեշտ է պահպանել նրանց հետ տեսանելի կապ, նրանք ավելի շատ են ձեզ դիմում, ավելի երկար են մնում ձեր կողքին։ Այլ կերպ ասած, ժպտալը շատ օգտակար գործիք է ինչպես բիզնեսում, այնպես էլ կյանքում։ Ժպտալով ցույց եք տալիս ուրիշներին, որ սպառնալիք չեք ներկայացնում ուրիշների համար։ Հնարք 5. Տարածքայնություն։ Մեզանից յուրաքանչյուրն ունի որոշակի տարածք, որը մենք ընկալում ենք որպես անձնական։ Անհատական տարածքի չափը մեծապես կախված է անձի ծագումից։ Օրինակ, անգլախոս երկրներում բնակվող միջին խավն ունի մոտ 46 սանտիմետր անձնական տարածք։ Այդ իսկ պատճառով սովորական հանգիստ մթնոլորտում շփվելիս նախընտրում են մոտավորապես 1 մետր հեռավորության վրա կանգնել։ Եվրոպական շատ երկրներում, միջերկրական ծովի և հարավային Ամերիկայի երկրներում անձնական տարածքը կրճատվում է մինչև 30 սանտիմետր։ Ահա թե ինչու շատ արևմտյան երկրներում այդ տարածաշրջանի բնակիչներին համարում են կոպիտ և աներես։ Միջերկրածովային երկրներում մեծացած զրուցակիցները իրենց բավականին հարմարավետ են զգում, գտնվելով իրարից փոքր հեռավորության վրա։ Բայց եթե նրանցից մեկը մեծացել է Լոնդոնում, իսկ երկրորդը Հռոմում, անգլիացին հավանաբար կմտածի, որ զրուցակիցը ագրեսիվ է վերաբերվում իրեն կամ ինտիմ բնույթի որոշ նկարտումներ է ցուցադրում։ Եթե նկատում եք, որ ամեն անգամ դիմացինը նահանջում է, հեռավորություն է պահում, չտրվեք մոտենալու գայթակղությանը։ Ձեր զրուցակիցը ցանկանում է ստեղծել իր համար հարմար վիճակ։
Հպում. Շատ երկրներում, որտեղ անգլախոս չեն մարդիկ, զրույցի ժամանակ հաճախ հպվում են միմյանց, որը կարող է մինչ էթիկական հաղորդակցություն առաջացնել։ Ռազմավարությունը պարզ է, պատճենենք պահվածքը։ Հպվեք նրան ճիշտ այնպես, ինչպես նա ձեզ։ Եթե զրուցակիցը չի դիպչում ձեզ, շփվեք նույն կերպ։ Եթե դուք շփվում եք իտալացու կամ ֆրանսիացու հետ և ձեր զրուցակիցը հաճախակի է ձեզ հպվում, հպվեք նրան ի պատասխան, այլապես նա կմտածի, որ իրեն բացսաբար եք վերաբերվում։ Հնարք 6-րդ. Հագուստ. Հագուստը ծածկում է մարմնի 90%-ը։ Զարմանալի չէ, որ շատերը մեզ ընկալում են, ինչպես ասում են, մեր հագուստով։ Մեր շրջապատողները մեր հագուստով որոշում են մեր հուսալիությունը, փորձը, հեղինակությունը, սոցիալական հաջողությունը և պաշտոնական դիրքը։ Ես այս գրքում խնդիր չեմ դրել քննարկել գործնական կոստյումը, բայց կտամ ձեզ մի քանի խորհուրդ։ Այս առումով կանանց համար շատ ավելի դժվար է, քան տղամարդկանց համար, քանի որ կանանց հագուստը բազմազան է։ Չնայած տղամարդկանց համար ավելի հեշտ է հագնվել, նրանց մեծ մասը չունի ուղեղի հատուկ հատված, որը պատասխանատու է գույների և նախշերի համադրման համար։ Բացի այդ, յուրաքանչյուր 8-րդ տղամարդը տարապում է գունային կուրությամբ և չի տարբերում կարմիր, կանաչ և կապույտ գույները։ Հաջողության գաղտնիքը շատ պարզ է։ Դուք ինքներդ պետք է հարցնեք, ինչպիսի հագուստ են սպասում հաճախորդները ձեզանից։ Դուք նրանց մեջ պետք է արժանի վստահություն ներշնչող, բանիմաց, գրավիչ, հաջողակ և հասանելի անձի տպավորություն թողնեք։ Ինչպիսի կոստյում պետք է հագնի մարդը ձեր տեսանկյունից, ինչպիսի վերնաշապիկ, փողկապ, կիսաշրջազգեստ, կոշիկ, ժամացույց, դիմահարդարում և մազեր են պետք։ Հիշեք, որ մենք պետք է ոչ թե մեր կարծիքը ստեղծենք, այլ հաճախորդի կարծիքը կամ տեսակետը։ Հիշեք, ոչ նորանդեսի ժամանակ հաճախորդի տեսակետը մեծ դեր է խաղում, այնպես որ դուք չպետք է հագնվեք ձեզ համար։ Տարբեր ոլորտներում հագուստի նկատմամբ վերաբերմունքը կարող է տարբեր լինել։ Կարևոր դեր ունի նաև կլիման, բայց ցանկացած ոլորտում կա որոշակի չափանիշ հաջողակ անձի տպավորություն ստեղծելու համար։ Եթե դուք հագնված եք ինչպես ձեր հաճախորդը, նա իրեն բավականին լավ կզգա ձեր ընկերությունում, բայց դա չի նշանակում, թե նա կցանկանա հետևել ձեզ։ Ինչ կասեք Ռիչարդ Բրենսոնի և Բիլ Գեյցի մասին, կհարցնեք դուք ինձ։ Նրանք հագնված են այնպես, կարծես նոր են դուրս եկել հողմային թունելից։ Այս մարդիկ բացառություն են, ոչ թե կանոն։ Եթե մենք նրանց նման հագնվենք, դժվար թե մեզ շրջապատողները վստահեն և հետևեն մեզ։ Եթե վերլուծենք, թե ինչպիսին են աշխարհի առաջնորդների և հաջողակ գործարարների մեծ մասը, կնկատենք, որ նրանք բոլորը հագնվում են որոշակի ստանդարտի համաձայն։ Եվ սա բոլոր առումներով ամենաապահով չափանիշն է։ Մի նվազեցրեք ձեր ճաշակի կամ հաջողության շանսերը, հագնվելով ըստ ձեր հարմարավետության։ Հագնվեք այնպես, ինչպես ձեզանից սպասում են ձեր հաճախորդները։ Բաժին 5-րդ. Մարմնի լեզուն, մարմնի շարժ ու ձևի լեզուն, ինչպես ճիշտ մեկնաբանել ստացած ազդանշանները։ Այսօր բոլորը գիտեն, որ միանգամայն հնարավոր է պարզել մարդու մտքերն ու վերաբերմունքը նրա պահվածքով։ Երբ 1986 թվականին գրեցի «Մարմնի լեզուն» գիրքը, չէի պատկերացնում, որ այն այդքան խոր ազդեցություն կունենա մարդկանց վրա։ Այս ընթացքում այն թարգմանվել է 33 լեզուներով և ընդհանուր տպականակ կազմել է ավելի քան 4 միլիոն։ Մեր հետազոտությունները և բազմաթիվ գիտնականների աշխատանքները ցույց են տալիս, որ անձնական հաղորդակցության ընթացքում զրուցակիցները տեղեկատվությունը յուրացնում են հետևյալ կերպ. Բարեր 7-10%-ը ընդհանուր տեղեկատվության ծավալի, ձայնի տոնը 20-30%-ը ընդհանուր տեղեկատվության ծավալի, ժեստերի լեզուն 60-80%-ը ամբողջ ծավալի։ Դրանից կարելի է եզրակացնել, որ ձեր արտաքին տեսքը, ժեստերը, ժպիտը, հագնվելու և շարժվելու ձևը որոշում են զրուցակցի վերաբերմունքը ձեր նկատմամբ։ Զրուցակցի համար շատ կարևոր է, թե ինչպես եք դուք խոսում և ոչ թե այն, ինչ եք ասում։ Երրորդ կանոն. Ճանաչել մարմնի ձևի ազդանշանները։ Կանոն համար առաջին. Ազդանշանները պետք է մեկնաբանվեն բլոկներով։ Ցանկացած լեզվի նման մարմնի լեզուն նույնպես կազմված է բարերից, նախադասություններից, արտահայտություններից և կետատրական նշաններից։ Յուրաքանչյուր ժեստ առանձին բառ է, որը կարող է ունենալ մի քանի իմաստներ։ Հնարավոր է ճիշտ հասկանալ բառի իմաստը միայն այն դեպքում, երբ այն ներառված է այլ բառերի հետ զուգակցված կազմի մեջ։ Նախադասությունները կազմված ժեստերից կոչում են շղթաներ։ Մարմնի ազդանշանների մեծամասնությունը հասկանալի է ամենուր, երբ մարդն ուրախ է, զվարթ, երբ մարդը տխուր է, խոժորվում է։ Օրինակ, գլխի հետևի հատվածը քորելը կարող է շատ իմաստներ ունենալ։
Գուցե անձը թեփ ունի կամ ոչիլ, հնարավոր է շոկում է, հնարավոր է վստահ չէ իր վրա, որ ինչ-որ բան մոռացել է կամ փորձում է ձեզ խաբել։ Ամենը հասկանալու համար պետք է միաժամանակ տեսնել բոլոր ժեստերը։ Մարմնի լեզվի ազդանշանները պատշաճ կերպով մեկնաբանելու համար այն պետք է դիտարկել այլ ժեստերի հետ համատեղ։ Նկար 1-ը ցույց է տալիս քննադատական դիտողությունների մի շղթա։ Ձերքերը խաչված, հոնքերը կիտած, ձերքերից մեկը բարձրացած, դեմքին, բթամատը կզակին, ոտքերը խաչված։ Այս բաժնում մենք խոսենք անհատական ժեստերի մասին, բայց դուք պետք է հիշեք, որ դրանք պետք է մեկնաբանվեն մյուսների հետ միասին շղթաներով։ Կանոն 2. Հաշվի առեք համատեքստը։ Ժեստերի շղթաները պետք է գնահատվեն այն համատեքստում, որում դրանք երևում են։ Օրինակ, եթե մարդը նստում է ավտոբուսի կանգառում, ձերքերն ու ոտքերը խաչված են, կզակը ցած է ու սեղմված կրծքին, իսկ օդի ջերմաստիճանը բավականին ցածր է, բնականաբար այդ մարդու համար ցուրտ է։ Այս համատեքստում դժվար է կարծել, որ նա այլ մտադրություն ունի։ Իսկ եթե մարդը մի փոքր հետո նույն ձևով նստած է ձեր առջև և դուք փորձում եք նրան ինչ-որ բան վաճառել, ապա պարզ է, որ նա տրամադրված է բացական և պաշտպանողական։ Կանոն 3. Տարբեր երկրներում նույն ժեստը կարող է բոլորովին այլ իմաստ ունենալ։ Օրինակ, օղակով միացված մատները ներկայացված նկար 3-ում արևմտյան շատ երկրներում նշանակում է օքեյ, շատ լավ, ամեն բան լավ է։ Չնայած այն ամենին, որ այս ժեստը տարածում է շատ երկրներում, կան նաև երկրներ, որտեղ այլ իմաստ ունի։ Օրինակ, Ֆրանսիայում այս ժեստը նշանակում է 0 կամ ոչինչ, Ճապոնիայում դա նշանակում է գումար, իսկ որոշ միջերկրական երկրներում նշանակում է խոնարհման և համաձայնության նշան։ Ինչպես արդեն ասացինք, այս ժեստը սկսվում է գլուխ խոնարելուց, ի նշան հնազանդության։ Ժպիտը բնածին ազդանշան է, նույնիսկ կույրերը ժպտում են, չնայած նրանք նման բան չեն տեսել։ Այս բաժնում ես ձեզ կներկայացնեմ մարմնի լեզվի հիմնական ազդանշանների կարճ բառապաշարը, որը հայտնաբերվել է տարբեր մշակույթների կուլտուրայում։ Համոզված եմ, որ ձեր շնորհանդեսում դրանց անպայման կհանդիպեք։ Ինչու են կանայք ավելի լավ հասկանում մարմնի լեզուն։ Ինչպես մենք արդեն գրել ենք, տղամարդու ուղեղը կարգավորված չէ ընկալելու անբավարար և երանգ տվող ազդանշանները։ Այդ պատճառով կանայք տղամարդկանց համարում են անզգայուն և անտարբեր ուրիշների կարիքների և զգացմունքների նկատմամբ։ Ամբողջ աշխարհում կանայք անընդհատ ծաղրում են իրենց ամուսիներին. «Չես տեսել քեզ ինչպես եմ ես նայում»։ Ցանկացած մարդ կհասկանար, որ ես ուզում եմ դուրս գալ երեկույթից։ Իրոք ցանկացած կին կհասկանար, բայց ոչ տղամարդ։ Երբ կինը ասում է, ես տեսնում եմ, նա անտրամադիր է, կամ ես տեսնում եմ, նա համաձայն է, դա նշանակում է իրականում, նա տեսնում է մարմնի լեզվի ազդանշանները ու հասկանում։ Տղամարդիկ միշտ զարմանում են այն բանի վրա, որ կանայք միշտ կարող են տեսնել տարաձայնությունները, բարկությունը, խաբեությունները և այլն։ Դա պարզապես պայմանավորված է այն պատճառով, որ տղամարդկանց ուղեղի մեծ մասն ուղղակի չի կարող ընկալել մարմնի լեզուն, իսկ կանայք դա շատ լավ կարողանում են։ Ահա թե ինչու անձնական զրույցի ընթացքում կնոջը ստելը անիմաստ է։ Դա անելը ավելի անվտանգ է հեռախոսով։ Ինչպես ճանաչել մարմնի լեզվի ազդանշանները։ Օրական 15 րոպե սովորեք և մեկնաբանեք ժեստերը, միևնույն ժամանակ կենտրոնացեք ձեր սեփական ժեստերի վրա։ Դա անելու ամենաարդյունավետ վայրերը այնտեղ են, որտեղ շատ մարդիկ են հանդիպում միմյանց և համագործակցում են։ Օդանավակայանը ամենալավ վայրերից մեկն է։ Այստեղ մարդիկ բացահայտ արտահայտում են ուրախություն, զայրույթ, տխրություն, թշվառություն, անհամբերություն և այլ հույզեր։ Կարող եք հավաքույտների կամ գործնական հանդիպումների ժամանակ ուսումնասիրել մարդկանց ժեստերը։ Շատ հրաշալի սովորելու միջոց է հեռուստացույցը։ Փորձեք անջատել ձայնը, նայել և մի քանի րոպե հետո ստուգել ինքներդ ձեզ, թե արդյոք ճիշտ էիք հասկացել հերոսի վարքագիծը։ Այդպես անելով դուք շուտով կկարողանաք մի ամբողջ ֆիլմ դիտել անձայն և կատարվածի ճիշտ ըմբռնումով։ Նկարահանեք ձեր ներկայացումը տեսախցիկով և հետո այն նայեք ձայնը անջատած։ Խնդրեք ձեր ընկերներին ու աշխատակիցներին գնահատել ձեր պահվածքը։ Մարմնի լեզվի արագ ուղեցույց։ Ստորև ներկայացված են մարմնի լեզվի ամենատարածված ազդանշանները, որոնց գրեթե անպայման կհանդիպեք ձեր շնորհանդեսների ընթացքում։ Ձերքերի խաչելը։ Ձերքերը կրծքավանդակի վրայով խաչելը անձը ցույց է տալիս անջատված փակ տրամադրություն։ Սա բնածին ժեստ է։ Մարդկանց մեծամասնությունը ձերքերը խաչում են դնելով ձախ ձեռքը աջի վրա։ Հակառակը սովորելը գրեթե անհնար է։ Այդպիսի ժեստը նպատակ ունի պաշտպանել սիրտը և թոքերը հարձակումից։ Այդ պատճառով այն տարածվում է առաջնային մասով։
Հետազոտությունները ցույց են տալիս, որ այն մարդիկ, ովքեր այս դիրքն ունեն շնորհանդեսի ժամանակ, հիշում են 38%-ով պակաս տեղեկատվություն, քան նրանք, ովքեր ստում են բաց դիրքում։ Շնորհանդեսի ժամանակ այս դիրքում գտնվող մարդիկ միալար են պատասխանում, ավելի քիչ ցանկություն ունեն աչքերով խորհրդակցվել, ավելի հաճախ են հենվում աթոռին և ավելի քննադատաբար են տրամադրված, քան նրանք, ովքեր ձեռքերը չեն խաչում։ Ձեռքերը խաչելը կարող է ունենալ տարբեր ձևեր. Մասնակի հատում, ձեռք բռնել, այս մեթոդը սովորում են մանկության տարիներին, երբ ծնողները բռնում են երեխայի ձեռքը։ Երկու ձեռքով պայուսակ, բաժակ կամ թղթաբանակ բռնելիս մարդն իրեն ապահով է զգում, քանի որ ձեռքերն ամբողջությամբ փակում են մարմինը։ Նույն նպատակին են ծառայում նաև մատանիները, ժամացույցները, ճարմանդներ կրելը։ Տղամարդը կանգնած է աջ կողմում և օգտագործում է ճիշտ ժեստերի շղթան համատեքստում։ Նա ձեռքերը խաչել է կրծքին, տարածած ծնկները տղամարդու բարկության նշանն է։ Մի հոնքը բարձր է մյուսից, քննադատական գնահատական։ Նա ժպտում է սեղմված շրթունքներով, զսպվածություն։ Նրա մարմինը շրջված է խոսողներին հակառակ, անտարբերություն։ Միմյանց հետ զրուցող կնոջ ու տղամարդու մոտ տիրում է բացարձակ համաձայնություն, ինչի մասին խոսում են նրանց ժեստերի արտացոլումը։ Խնդիրները, պատճառները և հետևանքները։ Ենթադրենք, մարդը տրամադրված է բացական, պաշտպանական կամ թշնամաբար, նա չի ցանկանում մասնակցել շնորհանդեսին։ Ամենայն հավանականությամբ դուք կնկատեք նման տրամադրությանը համապատասխան նշաններ, նա հաստատ ձեռքերը կխաչի կրծքին։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ այս դիրքում մարդը կլանում է ստացած ինֆորմացիայի 40%-ը, որից նրա տրամադրությունը ավելի է դառնում քննադատող։ Կատարեք պարզ փորձ, նստեք աթոռին և ձեռքերը ծալեք կրծքին։ Դուք ինչ կզգաք։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ ձեր ձեռքերը ինչ պատճառով էլ որ խաչած լինեն, բացական կանդրադառնա ձեր վրա։ Գործողության մեջ մտնում է նաև օրենք, պատճառը և հետևանքը։ Նրանք, ովքեր սովորել են ձեռքերը խաչել կրծքին, ասում են, որ իրենց այսպես հարմար է, քանի որ այդպիսի դիրքը իսկապես հարմար է, այն դեպքերում, երբ մարդը որոշակի հույզեր է անում։ Նույնիսկ եթե դուք չեք համարում, որ ձեռքերը խաչելը բացական ազդարշան է, դիմացինը անգիտակցաբար ձեզ այդպես կընկալի։ Ահա թե ինչու է մարդկանց համոզելն այդքան դժվար սառը սենյակում։ Իդեալական ջերմաստիճանը սենյակում շնորհանդես անցկացնելու համար 21 աստիճանն է։ Որոշ օգտակար հնարքներ։ Բացառեք ձեր գործողությունների մեջ ձեռքերը խաչելը։ Երբ դուք այդ դիրքով եք նստած, լսողները ավելի շատ քննադատորեն են մոտենում ձեր խոսքին և ավելի քիչ են ընկալում ձեր ասածը։ Դուք նրանց դուր չեք գալիս, սովորեք բաց կեցվածք ընդունել, որը համակրանք ու վստահություն է ներշնչում։ Երկրորդ, հնարավորության դեպքում փորձեք ունկնդիրներին նստեցնել բազկաթոռների մեջ։ Սա հնարավորություն կտա հաճախորդներին ձեռքը չխաչել կրծքին և ավելի ակտիվորեն մասնակցել ներկայացմանը։ Մի դրեք աթոռները առանց բազկաթոռների, միմյանց շատ մոտ, քանի որ մարդիկ ստիպված կխաչեն ձեռքերը, որպեսի չդիպչեն իրար։ Երրորդ, եթե ունկնդիրները նստել են ձեռքերը խաչած, ապա դուք կարող եք փոխել այդ դիրքը, առաջարկելով ձեռքերը վեր բարձրացնել, հարց տալու համար կամ հարցին պատասխանելու համար։ Առաջարկեք հաճախորդներին թուղթ և գրիչ նշումներ կատարելու համար, հյուրասիրեք նրանց տակ ըմպելիքներ, ձեռքի հպումը դեմքին, ծագումն ու դիտարկումները։ Բոլոր հետազոտողները, ովքեր ուսումնասիրում են ժեստերը, ձեռքի հպումը դեմքին համարում են, որ այդ ամենը կապված է բացական հույզերի հետ։ Եվրոպայի և Հյուսիսային Ամերիկայի բնակիչները ամենայն հավանականությամբ ավելի հաճախ ձեռքերը հպում են դեպքին, երբ սուտ են խոսում։ Դա չի վերաբերվում ասիական երկրների բնակիչներին։ Նրանք խոսափում են դիպչել դեմքին կրոնական նկատառումներից ելնելով, բայց շատ են օգտագործում ոտքերի շարժումը, երբ ստում են։ Ստելիս երեխաները հաճախ ձեռքով փակում են իրենց բերանը։ Սակայն մեծահասակները նաև դիպչում են քթին, քանի որ նման պահերին քթի զգայունությունը մեծանում է։ Աչքերը ձեռքերով փակելով մենք ուզում ենք ցույց տալ, որ չենք ուզում տեսնել և հավատալ լսածին։ Ականջը շփելը կամ պարանոցի քորելը նույնպես խոսում է այն մասին, որ ձեր զրուցակիցը համոզված չէ և չի հավատում ձեզ։ Երբ ձեռքը հպում են դեպքին, այս ժեստը մեկնաբանեք, անպայման դիտարկելով ենթատեքստը։ Մի շփոթեք սովորական քորը ստելու հետ։ Շնորհանդեսի ժամանակ փորձեք չդիպչել ձեռքերով դեմքին, դա անվստահություն է առաջացնում լսողի մոտ։ Կրկնեք անընդհատ հայելու առաջ կամ նկարահանեք ձեզ, որ տեսնեք, թե որքան հաճախ եք ձեռքերով դիպչում դեմքին։ Եթե շնորհանդեսի ժամանակ հաճախորդը դիպչում է դեմքին, ապա նրան հարցրեք. Ես տեսնում եմ, որ դուք հարցեր ունեք։ Կարող եմ իմանալ, թե ինչն է ձեզ հետաքրքիր,
Կամ օգտագործեք ավելի ուժեղ ձևակերպում։ Ձեր մարմնի շարժումից տեսնում եմ, որ դուք հարց ունեք։ Կարող եմ հարցնել, թե ինչն է ձեզ հետաքրքրում։ Վերջին տարբերակի հետ զգույշ եղեք, քանի որ մարդու համար դա կարող է հաճելի չթվալ։ Այդպես կարող է հարցնել պրոֆեսիոնալ քննիչը։ Տիպային շղթա։ Ինչ ենք մենք տեսնում այս նկարում։ Աջ կողմում նստած կինը դասական կեցվածք ունի, ծայրահեղ գնահատականով։ Ձախ կողմում նստած տղամարդը բացել է ափերը և թեքվել է առաջ, որպեսի մեղմացնի կնոջ բացական կեցվածքը։ Կենտրոնում նստած տղամարդու երկու ձեռքերի մատները հանգուցել է իրար մեջ։ Նրա իրար վրա դրված ազդրերը ագրեսիվ կեցվածք են տալիս։ Նա շատ ինքնավստահ է և ոչինչ չի կարող այդ ինքնավստահությունը տատանել։ Եվ վերջապես, մարմնի լեզուն գլուխ կոտրուկի պես բան է, և մենք բոլորս էլ ունենք հիմնական անհրաժեշտ կտորները, սակայն մենք դրանք չենք հավաքում ու դարձնում միասնական։ Միշտ հիշեք, մարմնի ժեստերի լեզվի հիմնական կանոնը։ Ժեստերը չեն կարող մեկնաբանվել մեկը մեկից առանձնացված։ Միշտ հավաքեք այն, շղթաներով իրար միացրեք, հաշվի առնելով ենթատեքստը և ազգային առանձնահատկությունները։ Տիրապետելով ժեստերի լեզվին, դուք կտեսնեք ակնհայտը ամենօրյա կյանքում։ Հիմա նայեք նկարին։ Ինչ եք տեսնում։ Եզրակացություն։ Որքան անգամներ լսած կլինեք, որ ցանցային մարքեթինգում հաջողության հասած մարդու մասին ասում են. «Նա այնքան յուրահատուկ է» կամ «Նա իծն է, վաճառող է»։ Բայց դուք դժվար թե լսած լինեք, որ ասեն, թե նա իծն է ինժեներ է կամ աստվածային դեղագործ։ Մենք գիտենք, այս մասնագիտությունները պահանջում են զուտ գիտական գիտելիքներ։ Գիտությունը դա հնարքների ամբողջությունն է, որոնք ձեռք են բերվում սիստեմատիկ սովորելու դիտարկումների, փորձերի ու չափումների միջոցով։ Մարդիկ, ովքեր ցանցային մարքեթինգում հասնում են հաջողության, բոլորովին բնությունից ստացած շնորներ չունեն։ Ցանցային մարքեթինգը դա գիտություն է, արվեստ, որը կարելի է սովորել։ Այս գրքում ես պատմեցի ձեզ մի քանի օգտակար հնարքների մասին և ցույց տվեցի, թե ինչպես կարելի է դրանք օգտագործել։ Ես փորձեցի ձեզ սովորեցնել, թե ինչպես շփվել մարդկանց հետ, գնահատել ձեր առաջընթացը և հասնել ավելիին։ Ես ձեզ պատմեցի, թե ինչի վրա կարելի է ուշադրություն դարձնել, երբ շփվում եք մարդկանց հետ։ Ցանցային մարքեթինգը որպես գիտություն կարելի է ամբողջությամբ սովորել, բայց դրա համար անհրաժեշտ կլինի նույնիսկ համառություն ու նպատակասլացություն, կենտրոնացում և փորձ, ինչպիսին ցանկացած ուրիշ գործի համար։ Ամենամեծ խնդրին, որին բախվում են ցանցային մարքեթինգի մասնագետներն այն է, որ նրանք անհաջողությանը շատ սուր ռեակցիա են տալիս։ Հնարքները սովորելով, որոնք նկարագրված են իմ գրքում, դուք կհասկանաք, որ յուրաքանչյուր մերժում իրականում դրական քայլ է նպատակին հասնելու ճանապարհին։ Հանելով միջինի բանաձևը, օգտագործեք այն որպես ուղեցույց ստացված արդյունքները գնահատելիս։ Այս գիրքը բացահայտում է ցանցային մարքեթինգի կարևոր գաղտնիքը, որը դառնում է շատերի համար անհաղթարելի արգելքներ հաջողության ճանապարհին։ Հիմա արդեն այն չի կարող փակել ձեր ճանապարհը։ Ցանցային մարքեթինգը զարգանում է աստիճանաբար, առանց խանդավառությունների ու գովազդների, և այնուամենայնիվ սա աշխարհի ամենամեծ բիզնես համակարգերից մեկն է։ Ցանցային մարքեթինգը իր հաջողության համար պարտական է ապրանքների ու ծառայությունների բաշխման գերազանց համակարգին, որը հիմնված է բացառապես մասնակիցների ոգևորվածության վրա։ Ցանցային մարքեթինգը մարդկային մտքի ստեղծած ամենալավ աճող հնարավորություններն են։ Այս գիրքը ձեզ բանալի է տալիս և ճանապար է բացում դեպի հաջողություն։ Դուք այլևս արդարացում չունեք, դուք պետք է հասնեք այն մակարդակին, որի մասին մտածում եք։ Ուրեմն, քաջաբար դրեք ձեր առջև նոր նպատակներ և հասեք դրանց։